Markelin Erganer, Midihatrem, Ester Hragrel, Ajvan Badib, Dermanu Kavak Kana Markaryan, որպեսի ավոկով սկսենք այս հանդիպումը։ Շատրեմ բոլորս ոգել եք, միասին ավոտենք, որ մեր բոլորի ձայնը լավ չի։ Որդի անդեն մեր Հիսուս Քրիստոս, ամեն, հայր մեր, որ է ինսես, ուսուն երեսի անունքով, երկեսի արկայությունքով, երեսի ինքանքով, որպես հետ ես երկրի, ծարձեր հանապազով, դուրում են այսօր, և թողում ես սվարդիսներ, որպես և են թողում մերոց սվարդամանած, և մի տանիր զմեզ պահոսություն, այլ կմյած մեզ իշարեն, սիկոյ արտայություն և ծորություն և պարը կապիտեր ուսամեն, իմ աստություն, որ Հիսուս դուր մեզ իմ աստությունը զբարիս, փորհել, խոսել և գործել առաջիկ ու ամենայն ժամ, իչար խորհրդոց, իբարից և ի գործոց, բրգյաս մեզ, և որ մի ակվարանածոց, և մեզ պատվամեղացս ամեն, զգործս ծերած մերոց ուղի լարայի մեզ տեր, և զգործս ծերած մերոց աչորի ամեզ, ամեն։ Պատվարժան դիարկ Վարաստատ Բահլավունի և Էդգար Գրիգորյան, Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսի խորհրդարաններ, սիրելի այլմագիցներ, եկեք մեր ձախողջուններով թիմավորենք լուսավոր Հայաստան խմբակցության, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանին։ Շնորհակալ եմ։ Ես Հրաչ Սեփեթյանն եմ, նորոր շաբաթերթի խմբագիր։ Այսօր ձեզ հետ մենք այս զրույցը պիտի ունենանք Հայաստանի այսօրվան քաղաքական մարտահրավերներու մասին, ներգայի, ինչպես նաև ապագայի մեր ազգի ուզող բոլոր դեպքեր հարցերու մասին։ Քիչ հետ մեր զրույցի ընթացքին դուք ազատ զգացեք ձեր գրավոր հարցումները փոխանցելու երիտասարդներուն, որպեսզի մեր հյուրը քիչ պատասխանի մեզ ուզող բոլոր հարցումներուն։ Դուք բարոն Մարուկյան Վաշինգտոնում ուսուցակ եք, եթե կարելի է, ինչ նպատակներով, ինչ ծրագրերով էր այս ձեր այցելությունը։ Շնորհակալ եմ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Ողնան Սրբազանին և եկեղեցու առաջնորդությանը այս հնարավորության համար, և նաև շնորհակալ եմ բոլորից հետ, որ երկու շաբթի օրը երեկոյան այս ժամանակը տրամադրել եք այս հանդիպման համար։ Պետք է տեղեկացնեմ, որ Հայաստանի նոր ձևավորված խորհրդարանում կան բազմաթիվ բարեկամական խմբեր, և Հայաստան ԱՄՆ բարեկամական խումբը իր առաջին պաշտոնական այցն է կատարել Վաշինգտոն։ Մենք նոյեմբերի 11-ից սկսած եղել ենք Վաշինգտոն քաղաքում, հանդիպումներ ենք իրականացրել ԱՄՆ կոնգրեսում, ԱՄՆ սենատում, ԱՄՆ պետական դեպարտամենտում, տարբեր կառույցներում, որոնք որ ամերիկյան քաղաքականության վրա ազդեցություն ունեն, և հիմնական նպատակը հետևյալն է, որ Հայաստանի խորհրդարանի և Միացյալ Նահանգների կոնգրեսի միջև կարողանանք հասնել մի այնպիսի հարաբերության, որ ինստիտուցիոնալ համագործակցություն սկսենք։ Դուք գիտեք, որ կա հայկական խումբը ԱՄՆ կոնգրեսի, Armenian Caucus, որը որ շատ ակտիվ է, բայց մենք ուզում ենք ինստիտուցիոնալ մակարդակ լինի շփման, և երկու գաղափար ենք բերել մեզ հետ։ Առաջինը, որ որևէ փաստաթուղթ կարողանանք ստորագրել ԱՄՆ կոնգրեսի հետ համագործակցության մասին, և երկրորդը նաև լոբինգ ենք անում, որ Հայաստանի աջակցության ակտ ընդունվի Ամերիկայի կոնգրեսում, որը իր մեջ կնախանշի համագործակցության տարբեր ուղղություններ, այսինքն ժողովրդավարության աջակցություն, ժողովրդավարական ինստիտուտների զարգացում, մարդու իրավունքների պաշտպանության ինստիտուտների զարգացում, կոռուպցիայի դեմ պայքարի համակարգի զորացում, տնտեսական համագործակցություն, մասնավորաբար բարձր տեխնոլոգիաներ, գյուղատնտեսության բնագավառ, և տարբեր այլ հարցեր, որոնք էլի հայ-ամերիկյան օրակարգի մեջ են։
բավականին լավ ընդունելություն ենք գտել եւ կոնգրեսականների եւ սենատորների կոմիտեում որ հանդիպել ենք եւ ես կարծում եմ հերո չէ այն օրը որ մենք այս լոբինգով կարող ենք հասնել նշված փաստաթղթերի ստորագրման եւ ավելի բարձր մակարդակ ունենալ նահանգների հետ հարաբերության քան որ մինչեւ հիմա մենք ունենք կամ ունեցել ենք ես այն պատակը որից հետո պաշտոնական մասը ավարտելուց հետո ես եկել եմ արդեն Լոս Անջելես եւ այստեղ հանդիպումներ, եթերներ եւ արդեն անհատական քաղաքական աշխատանք Եկեք ասենք Հայաստանի մեր քաղաքական իրավիճակը։ Դուք եւ մեր վարչապետ Նիկոլ Պաշինյանը նույն ժամանակի մեջ էին եւ ինչպես հայտնվեցավ այս ներգրավված այսպես երկու տարբեր ուղղություններով մեջ։ Եթե նկատի ունեք, որ առանձին քաղաքական հիմա ուժերով ենք հանդես գալիս, նա պետք է հետ գնանք պատմական էքսկուրս անել, որտեղ շատ շատերը երևի չգիտեն, իմ տպավորությամբ շատ շատերը չգիտեն, թե ինչ ինչպես է ստեղծվել։ Ուրեմն 2016 թվականին հուշագիր ստորագրվեց Լուսավոր Հայաստան կուսակցության, Հանրապետություն կուսակցության եւ քաղաքացիական պայմանագրի կուսակցությունների միջեւ եւ հիմնադրվեց ելք կուսակցությունների դաշինքը։ Այստեղ կարող մարդիկ լինեն, որ հունվար ամսին 17 թվականին մենք ելք դաշինքի այցելեցինք Լոս Անջելես եւ հայանանք հետ հանդիպում ունեցանք ընտրություններից առաջ էր բոլոր արցունքը այս քարոզաշավ ամերիկայից է սկսվում, հա։ Շատ լավ եմ հիշում, չգիտեմ ով ալեր կայել, հայ իրանական կենտրոնում էր։ Եվ ինչու էին այն ժամանակ համախմբվել, համախմբվել էին, որովհետեւ եղած նախկին ռեժիմի դեմ պայքարի համար կար ընդհանուր մտածում, որ առանձին բոլոր ուժերը գնալու եւ ջարդարվելու են ընդունություններում եւ չեն հաջողություն չեն ունենալու։ Եվ մենք միասնաբար հիմնեցինք երկ կուսակցությունների դաշինքը, որով մասնակցեցինք ընդունություններին։ Եվ խորհրդարանում 1 տարի աշխատելուց հետո արդեն տեղ ունեցավ հեղափոխությունը եւ այլ համախմբվելու ինչ որ բանի դեմ պայքարելու գործոնը վերացավ։ Այսինքն չկա նպատակ, չկա ռեժիմ, որի դեմ պետք է մենք համախմբված պայքարենք եւ կուսակցությունները գնացին իրենց ճանապարհներով։ Եվ խորհրդարանական այս ընտրություններին, նաեւ ինչ այն Երևան քաղաքի ընտրություններին մենք մասնակցեցինք առանձին։ Նա եղավ Երևան քաղաքի ընտրությունները, որին մենք մասնակցեցինք հարաբերություն կուսակցության հետ, Լուիս Դաշնիկով, որը հիմա Երևանի քաղաքապետարանում ունի 3 մանդատ հավաքանու, որից հետո եղավ խորհրդարանի արտահերթ ընտրությունները, ծրվեց խորհրդարանը մեր աջակցությամբ եւ ընտրություններին մասնակցեց 11 քաղաքական միավոր եւ 3 քաղաքական ուժ անցավ խորհրդարան։ Իմ քայլը դաշինքը 80 մանդատ ստացավ, Լուսավոր Հայաստան կուսակցությունը 18 մանդատ ստացավ, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 24 մանդատ ստացավ։ Այսինքն հիմա Հայաստանի խորհրդարանում կան 3 քաղաքական ուժեր եւ իշխանությունը մի ուժից է բաղկացած, այսինքն կոալիցիոն իշխանություն չունենք մենք այսօր, որտեղ դրականի դեր չկա, համանդրական մեծամասնությունից է ավելի շատ մանդատ ունի այսօրվա քաղաքական ուժը, իշխանությունը, քան երբևէ որևէ իշխանություն Հայաստանում ունեցել է։ Սա պատմական մի մեծ ձեռքբերում է, որ որևէ քաղաքական ուժ կարող է երբևէ ունենա, եւ ես կարող եմ հիմա կանխատեսել նա շատ եմ ասել, որ ապագա որևէ խորհրդարանում որևէ ուժ չի ունենալու այդքան մանդատ։ Ապակա խորհրդարանները կլինեն բազմակուսակցական, այսինքն 5-6-7 կուսակցություն կլինի խորհրդարանում ապակայում եւ հնարավոր է, որ որևէ ուժ այլևս չունենա քաղաքական մեծամասնություն։ Խորհրդարանական կառավարման երկրում կլինեն կոալիցիոն կառավարություններ, որը շատ նորմալ գործընթաց է։ Եվ այսօր Լուսավոր Հայաստան կուսակցությունը Հայաստանի խորհրդարանի 3-րդ ուժն է, ընդդիմադիր քաղաքական միավոր է եւ մենք քաղաքական համակարգի առողջացման, քաղաքական համակարգի վերափոխման ջատագովն ենք, այն բարեփոխումների ջատագովն ենք, որը որ մենք որպես ընդդիմություն երկար տարիներ հետևողական տարել ենք առաջ։ Եվ հիմա էլ շարունակում ենք այդ օրակարգը, շատ հարցերում համաձայնվում ենք, շատ հարցերում չենք համաձայնվում, եւ ես կարծում եմ, որ քաղաքական համակարգի առողջացման թե որ միայն հնարավոր է Հայաստանը առաջ մտնել։ Այլապես, եթե այն մեր ժառանգած հիվանդ քաղաքական համակարգը պահպանվի, որևէ նախան տեղի չունենա։ Եթե համար այս քաղաքական մրցակցությունը քաղաքական ուժերի միջև
եւ բազմատարածությունը գաղափարների բախումն է, որ դերում է ճիշտ որոշումների կայացմանը եւ դերում է Հայաստանի զարգացմանը։ Շնորհակալ եմ։ Եվ խոսին նեղ խորհրդարանական ընդդիմության մասին եւ նաեւ արդա խորհրդարանական ընդդիմությունը, այն պսակտորը, որոնք այսօր են։ Իսկ դուք որքանով իրենց ցայը կրնակ բարձացնել ներս։ Այդ շատ լավ հարցա։ Երբ որ ընդդիմությունները ավարտվեցին, մենք հայտարարեցինք, որ մենք որտեղ 11 ուժ մասնակցեց, բայց 3-ը մտան խորհրդարան։ Մենք հայտարարեցինք, որ լավ, ուժեր կան, որ ստացել են 4%, 3%, 2%, 1%, բայց ձայնա չէ, մարդիկ ձայն են ստացել, բայց չունեն ներկայացուցիչ խորհրդարան։ Մենք հայտարարեցինք, որ պատրաստ են դինել կամուրջը խորհրդարանի զուգ դնող ուժերի եւ խորհրդարանի ներսում հարցեր բարձրացնելու առումով, ցինք կամուրջ հանդիսանանք, իրենց ձայներ հնչեցնենք, բայց պետք է ասեմ, որ դեռևս հաջողված մեծ համագործակցություն չունենք, որովհետեւ ստեղծեց մի իրավիճակ, որ խորհրդարանում դուրս մնացած, ասենք, օրինակ մեզանից հետո ամենաշատ ձայն ստացած ուժը հանրապետական ուսուցիչներ եւ փոխանակ իրենք վերանայել իրենց մտածումները, փոխանակ, ասենք, տեղի ունեցածի հետ կապված որոշակի հետևանքների եւ հետեւությունների դար շարունակվեց այլ գործընթաց, այսինքն տիրապետելով մեդիա ռեսուրսներին անդադար հակակարողություններ են իրականացվում, որը իրականացվում է մեր նպատակով՝ դելեգիտիմիզացնել գործող խորհրդարանը, դերել նրան, որ իբր այս խորհրդարանը չի ներկայացնում իրողությունները, սաբաթ խորհրդարան է եւ պետք է ուրեմն անել նորոգություն։ Այսինքն հիմա այն ինչ գործընթաց Հայաստանում գնում է, նկատի ունեցեք, որտեղ միտված է մեկ բանը՝ եղած քաղաքական համակարգը downgrade անել, հա, նվաստացնել մեջ, ասելու ներքև եւ ասելու, որ այ տեսակ էսի չհաջողվես, դրա համար պետքա հիմա նորից նորոգություններ անել, որ նա որը չանս տանա նորից մասնակցել։ Չնայած ես ինձ ասեմ, որ եթե հիմա այլ դրություններ լինի, հիմա որևէ շանս չեմ ունենալու, բայց ամեն դեպքում, այսինքն դուք դրսից հետևելով, որ նայեք մեր մեդիային, ինչ քարոշություններ են ընթանում, իբր թե օրինակ չիդեմ ավանդական արժեքները պաշտպանելու, Արցախը պաշտպանելու, դա մեր ինչ-որ մոտեցումներն առաջնորդվում, որը որ կապ չունի այսօրվա Հայաստանի իրողությունների կեղծ օրակարգեր, որ բերվում է Հայաստանի քաղաքական օրակարգ, ես սկսում եմ դրա շուրջ մի մեծ, այսպես ժողովրդին ասած, հարմաղալ, հա, եւ դա խանգարում է նաեւ շատ-շատ դեպքերում նորմալ առողջ քաղաքական օրակարգ ձևավորելու եւ խանգարում է բոլորին։ Մենք ժողովրդավարություն ենք եւ կարծիքների բազմազանությունը պիտի լինի եւ մենք շարունակելու ենք մեր գործը որանում, որ քաղաքական համակարգը առողջանա եւ ունենա նորմալ քաղաքական ուժեր, մրցակցություն։ Հիմա գիտեք, խորհրդանում աշխատանքային խումբ է աշխատում կուսակցությունների մասին օրենքներ վերանայվելու, ընտրական օրենսդրություններ վերանայվելու, բազմաթիվ հիմնական համանդրական օրենքներ վերանայվելու, որոնց փոփոխությունը պետք է բերի այդ համակարգի վերափոխման։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Քիչ էլ մենք պետք է դիտենք դարձ դասաժողովը Լուսավոր Հայաստանի մասին, բայց մի չէ ծանոթանալ, թե ով է Մերմուրը։ Ձնվել է 1981 հունվարի 13-ին Վարազորում, նախկին Գերովական։ 1959-ին 2001 ծառայել է Հայաստանի զինված ուժերում։ 2002 թվականին ավարտել է Մոսկվայի կոմերցիայի և իրավունքի ինստիտուտի իրավագիտության բաժինը, 2006-ին Վարշավայի մարդու իրավունքների բարձրագույն դասընթացքը, 2007-ին Հայաստանի Պետական Կառավարման Ակադեմիան, 2010-ին Մինեսոտայի համալսարանի իրավաբանական դպրոցը, մարդու իրավունքների և միջազգային իրավունքի մագիստրոս։ Մասնակցել է մասնագիտական մի շարք դասընթացների Հայաստան, Լեհաստան, Հունգարիա, ԱՄՆ, Շվեյցարիա, Դանիա, Ֆրանսիա, Գերմանիա, Ռուսաստան, Մեծ Բրիտանիա։ 2002-ից 2004 եղել է Media Group լրատվական հասարակական կազմակերպության իրավաբանական բաժնի ղեկավար։ 2007-2008 թվականներին Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան Պետական Մանկավարժական Ինստիտուտի Փիլիսոփայության և Քաղաքագիտության ամբիոնի դասախոս։ 2007-ից 2012 Օբոլեքս Պաստապանական գրասենյակի գործընկեր, Պաստապան։ 2009-ին Լոռու մարզի Շահերի Պաշտպանության և Աշխատության կենտրոն ավագ իրավաբան։ 2008-ին Պաստապանների պալատի անդամ է,
Պաստապան 2007 թվականից մարդու իրավունքների երիտասարդական շարժման միջազգային ցանցի անդամ է 2003 թվականին համագործակցող խորհրդի անդամ 2005-ին մասնակցել է Հայաստանի ոստիկանության ձերբակալված անցած բայրերու վայրերում վերահսկողություն իրականացնող հասարակական դիտորդական խմբի 2006-ին ընտրվել է խմբի նախակար 2005 մինչև 2012 անդամակցել է Հայաստանի արտադրության նախարարության գրեակատարողական հիմնարկներում և մարմիններում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի 2006 թվականից մարդու իրավունքների գրթության երիտասարդական ցանց միջազգային կազմակերպության հիմնադիր անդամ է 2011-10 ռազմավարական դատավարությունների կենտրոն Եվրոպաշտպան հասարակական կազմակերպության հիմնադիրներից 2010-2012 Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպության ասիայի փորձագետ 2015 թվականին հիմնադրել է Լուսավոր Հայաստան լուսարկությունը 2012-2017 ասիայի ժողովի պատգամավոր թիվ 30 ընդրադարած ասիայի ժողովի պետական իրավական հարցերի ասիայի ժողովի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի ասիայի ժողովի արտաքին հարաբերությունների ԱԺ պաշտպանության ասիայի անվտանգության և ներքին գործերի մշտական հաստոժողովների անդամ տարբեր դարերում 2017-2019 ասկայի ժողովի երկուսակցությունների թաշինք, ասկայի ժողովի պետական իրավական և մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հաստաժողովի անդամ, 2018 թվականի դեկտեմբերի 9-ին ասկայի ժողովի պատգամավոր է ընտրվել Լուսավոր Հայաստան լուսարկության թիվ 3 ընտրադարձքի դարացյային ընտրական ցուցակով, գիտական մի շարք հոդվածների, վերլուծական ձեռնարկների և մարդու իրավունքների մասին զեկույցների հեղինակ է և համահեղինակ է, ամուսնացած է, ունի 3 զավակ։ Կարծեմ 81 էր, չէ, այո, այսքան երիտասարդ տարիքին, այսքան երկար կենսագրություն, եկեք ծանոթանանք այժմ Լուսավոր Հայաստանի պայքարի դուրս գնելու համար այն արատավորը, այն հետ մենք չենք պայքարելու ընդել, նույն պայքարելու խաղում։ Հայաստանում մարդկանց մի զգալի մասը գտնում է խորը ապաթիայի մեջ, բայց երբ որ սկսում ենք մարդկանց լսել, մենք հասկանում ենք, որ նրանց գլխավոր խնդիրներն են նաև անտեսված լինելու։ Ձերը ինչով է տարբերվում մենք Հայաստանի զարգացման տեսլականը տեսնում ենք եվրոպական մոդելի այս
ստենդափոխությունը ինչպես է դուք պատկերացնում։ Մենք ուղղակի իրավունք ունենք թույլ տալու այսօրվա Բորակի ազգային ժողովի 15 թվականին, սա կլինի ճակատագրական մեկնության համար։ Պետք է իրավ հարաբերական հուսալություն է եւ ամբողջ իշխող քաղաքական համակարգ։ Եվ շարունակում եմ այսպես։ Եվ շնորհակալ եմ այս բանին, ես փորձեմ ընդդիմադիր դաշտում։ Դուք ինչ երկեր եք տեսնում։ Որտի մեջ եղավ այն կարծիքը, որ ընտրություններով ոչինչ չի փոխվում եւ պետք է այս կարծիքը փորձել ամեն ինչ փոխել եւ այստեղ ինչպես իր դերումի ընդդիմությունը այնպես էլ իշխանությունը։ Գալիս է թիմ ընտրությունները ձեզ համար դիտարկվում են որպես հասարակական ենթագիտակցությունում ինչ որ բան փոխելու հնարավորություն։ Ամեն բան անելու են, որպեսզի կարողանանք ճեղքել այդ համատարած ամստաուցիան պատմեշը։ Լուսավոր Հայաստան, լուսավոր քաղաքն է, չեմ ուզում թվարկեմ ինչ որ առակներ, դու մտածի գտի թե քոնը որնա, փոփոխության ժամանակը վաղը չի, սոնա։ Ինչո՞ւ լուսավոր Հայաստան, որովհետև լավագույնն է։ Որտեղ միայն մենք կարող ենք հաղթել հանրապետական կուսակցությանը մեր քաղաքում։ Որտեղ Դավիթ դեմ պայքարն անելա միջոցը լույսը շատացնել է։ Հասարակային կողմը ծերում է նոր քաղաքական մշակույթ։ Մենք ոչ թե բերում ենք, այլ ենք։ Սուղակի Ժողովուրդ ջան, բաներ, ես Վանաձորի ընտրությունների ժամանակ այս ֆիլմը պատրաստվել, հիմա YouTube-ից էս ասել, բայց կա կարող նաև մեր ալիքից եւ ելդաշինքի ստեղծման պատմությունը եւ մյուս համապետական ընտրությունների հատվածը։ Այդ երևի ասենք հարցը պատասխանի, չէ՞։ Այո, ինչու՞ լուսավոր։ Հա, լուսավոր Հայաստան, գիտեք, շատ մարդիկ մտածում են լույսի հետ կապված, բայց լուսավոր Հայաստանը հենքը ամբողջ գաղափարը խոսում հիմնված է լուսավորական շարժման վրա, որի հիմնական գաղափարը խոսում է երել մարդու իրավունքները, մարդու ազատությունները եւ ամբողջ Եվրոպան վերջին հաշվետվենային զարգացել է գաղափարը խոսում վրա։ Եվ ուղղակի անդերում Bright Armenia է թարգմանված, բայց Enlightenment-ի մասին է խոսքը, Enlightenment-ի մասին է, լուսավորական շարժման մասին է, և նաև սա է, որ մեր լուսավորության հենքը ազատական գաղափարախոսություններ, ազատ տնտեսություն, ազատ հարաբերություններ, անհատի ազատություններ և անհատը իր ազատություններով կենտրոնը, և նաև պետք է ասեմ, որ լուսավոր Հայաստանը հիմա նոր ֆիլմ ենք պատրաստում, որտեղ այդ ամեն ինչը կա, հանդիսանում է Եվրոպայի լիբերալ ազատական կուսակցության անդամ, Հայաստանի ոչ բոլոր ուժերն, որ եվրոպական աֆիլիացիան ունեն, լուսավոր Հայաստանը նաև այս հարթակում շատ ակտիվ է եւ այդ հարթակները մեծ հաշվով ներկայացնում են Հայաստանի ազգային պետական շահերը առաջ մտնելու համար։ Լուսավոր Հայաստանի մասին է, ինչ այստեղ հիմա ներկաներու մեջ եւ ֆրանսեզի հարազատ դեմքը եւ ծանոթ եւ անծանոթներ այստեղ դարձել լուսավորություններու ներկայացուցիչները դասական սպիրտի եւ իմարտումս է դեպիալը դա որ ինչ ծրագիրներ ունի որ լուսավոր Հայաստանը համահայկական դառնա սպիրտը հայը դառնա ատամացի ծերուսասյուն։ Գիտեք շատ են ասում Հայաստանի օրենքներով Հայաստանի քաղաքացին կարող է դառնալ Հայաստանի քաղաքական կուսակցության անդամ։ Բայց կա գաղափար, որ Սփյուռքում ձևավորենք որոշակի ոչ ֆորմալ, հա, կառույցներ, օրինակ լուսավոր Հայաստանի ընկերներ, հա, Friends of Bright Armenia կամ այդ բանով եւ որոշակի նաեւ ցանց ստեղծենք, որով իրար հետ գաղափարներ կփոխանակենք, նաեւ այն օրակարգերը, որ օրինակ Սփյուռքային առանգստացնում են, դրանք նույնպես մենք կբարձրաձայնենք եւ առաջ կմարենք։ Հիմա դա չկա, բայց ոչ ֆորմալանով կա։ Ինչու՞։ Հիմա ես գտնվում եմ օրինակ Միացյալ Նահանգներում, եկել եմ Լոս Անջելես։ Չէ, հիմա շփվում ենք, այստեղ վստահ եղեք, ինչ խոսակ այս օրերի ընթացքում հանդիպում եմ, ինչ խոսում ենք, այդ ամեն ինչը հավաքվում է եւ դա իր ազդեցություն ունենալու է մեր ապագա խորհրդարանական աշխատանքի վրա։ Ես Եվրոպայի խորհրդում
Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովի անդամ եմ, մի շարք կարևոր հանձնաժողովների անդամ եմ, այնտեղ մեծ աշխատանք ենք տանում արտաքին հարաբերությունների առումով, եւ ելի ինչ որ քննարկվում է Հայաստանի ներսում, Սփյուռքում, այն ինչ որ հուզում է մեր հայերին, այդ ամեն ինչը բարձրաձայնվում է։ Տեսեք, հիմա մենք գնում ենք ԵԽԽՎ-ը եւ այդ իրագումար նիստերում օրինակ բարձրացնում ենք քրիստոնյա փոքրամասնությունների հարցերը, որ անպայման չասենք, հա, որ հայերի հարցերով է անպայմանում։ Միայն մտահոգ ասում ենք, Սիրիա քրիստոնյա փոքրամասնությունների իրավունքները օտարում։ Ովքեր են Սիրիա քրիստոնյա փոքրամասնությունները։ Մենք դոմինանտը հայերն են, ելի կան փոքրամասնություն, բայց շատ շատ հայերն են, չէ՞։ Եվ դա առաջնորդում է, երբ որ օրինակ Թուրքիան ինչ որ գործողություն է անում, այդ ուղությամբ ենք աշխատում։ Այսինքն ցանկացած բան որ անում ենք, մեր ազգի, մեր պետության շահերն են դարաշրջվում, եւ այդ գաղափարներն հավաքագրվում են նմանատիպ ոչ ֆորմալ մտերմի հանդիպումների կամ ֆորմալ հանդիպումների ժամանակ։ Բայց կկրկնում եմ, կա այդ գաղափարը, որ որոշակի ինչ-որ ցանց ստեղծենք, ասենք լուսավոր Հայաստանի ընկերներ, եւ մարդը պարտադիր չէ, որ ապրի Հայաստանում, իր աջակցությունը, իր գաղափարները, իր մտածումները, իր առաջարկները կարողանա որոշակի խողովակներ օգտագործելու հասնել մեզ։ Եվ ես ձայնը նույնպես հնչելի դա։ Փաստ է, որ դուք այսօր 18 աթոռ ունենալով խորհրդարանի մեջ 3 միլիոնից Հայաստանի բավական մեծ տողոսը ներգրավեցիք, բավական կարևոր մեկ տողոսը, բայց ձեր իսկական անդամների տիպը երևի շատ ավելի նվազ է, մեծ բազմազանություն կա ձեր ուսերին, նույն ժամանակ իշխող դարավարության ուժը ուսերում վրա, որովհետև երբ միասին խորհրդարան մուտք գործելով ժամանակ չունեցաք ձեր ներքին ինքնագազմագերպվածությամբ զբաղվելու։ Այսօր մենության հոգը, ծանոթությունը ձեր ուսերին է, եւ ոչ թե ձեր ուսուցչությունը ավելի արմատավորելու։ Իդեք համոն Հայաստանի կողմից։ Շատ լավ հարց է, ինչու, որովհետեւ երբ որ 15 թվականին հիմնադրվեցինք, եւ մենք մտածում էինք, որ կամաց դանդաղ հանգիստ կաշխատենք, ուսուցչաշինության գործը առաջ կտանենք, ուժեղացնենք ուսուցչությունը, բայց ինչ եղավ, 16 թվականին Վանաձոր ընտրություններն էր, եւ երբ բոլորը հիշում են, թե ինչ եղավ Վանաձորում, հայտնի ավականո նիստը, որի ժամանակ 3 ուսուցչության ձայները բարար էր քաղաքապետը, բայց ապագանքի վերաբերությամբ տեղում են սա մանդատագործություն, այս ձևով է սա ձևակերպել, բայց դա մեծ ազդեցություն է սա քաղաքական համակարգի վրա, որից հետո հիմնադրվեց 3 ուսուցչությունների դաշնակ, որից հետո պարլամենտական ընտրություններ, եւ որի հետ է սա մոտավորապես 3 տարի անդադար մի երել են համապետական կամ տեղական ընտրությունների մեջ, եւ ժամանակ չի երել նորմալ ուսուցչաշինության զբաղվել։ Բայց մի կարևոր բան կա, պետք է ասեմ, որ խորհրդարանական կառավարման երկիրը, մենք ուզենք թե չուզենք, բերում է նրան, որ ուսուցչությունների դերն է մեծանալու, ուսուցչությունները ուժեղանան։ Հայաստանում ձևավորված բան կա, որ մարդիկ ոնց ասեմ, ուսուցչական լինելուց հախնում են, ուշտ են, ասես։ Բայց ուսուցչությունը միակ ուղակն է, միակ մարմինն է, որով հնարավոր է զբաղվել քաղաքականությամբ։ Ասում եք, այդ որ մեր ուժերն ասում են, ոչ մենք քաղաքացիական ենք, քաղաքացիական, քաղաքացիական խմբեր, քաղաքացիական բան է, դա քաղաքականը չէ։ Այսինքն քաղաքացիական ամեն մի բան շարժում կարա ինչ-որ քթի լուծի, ասենք չգիտեմ, 100 դրամների շարժումը, որ 200 դրամների շարժումը, որ ուզում են հայ տրանսպորտը թանկացնել, ի՞նչ մեկ։ Բայց, հա, դա հաջողվում է, բայց քաղաքական ուղղակի դեպքը չէ դառնում։ Էլեկտրիկ Երևանը, երբ որ մենք ընդդեմ ենք դիշերսերի ռոստիկանները մարդկանց նկատմամբ ուշ չկիրառել, բայց որևէ կերպ այդ շարժումը որևէ մեկը չենք առաջնորդում, այսինքն մենք էլ կենթանի պատն էինք, ասենք մի քանի պատգամավորներով կանգնած էինք, որ ոստիկանությունը ուշ չկիրառի, բայց այն մարդիկ, ովքեր այդ շարժումը առաջնորդում են, ասում են, մենք մեզ չքաղաքականացնենք, որևէ կերպ քաղաքական չդարձնենք, որ դեն քաղաքացիական են։ Եվ ես շատ կարևոր օրինակներ եմ, որ մենք իմանալ պետք է, որ առանց ուսուցչությունների, առողջ ուսուցչությունների քաղաքականություն չկա, չի կարող լինել։ Հետևաբար պարլամենտական Հայաստանը ուզենք թե չուզենք, դառնալու է ուժեղ ուսուցչությունների երկիր, ուրիշ խողովակ չի լինելու։ Եվ նաև ես ուզում եմ տեղեկացնել, որ ընտրական օրենսգիրքը, որը որ հիմա քննարկվում է, որ պետք է փոխվի, իշխանության մոտեցումն այն է, որ 100% համամասնական ընտրակարգ լինի, այսինքն լինելու է իրենց առաջարկը փակ ցուցակ,
մենք առաջարկում ենք, որ լինի բաց ցուցակ, այսինքն հանրապետության բոլոր տարածքներում հնարավոր լինի մարդկանց առջև քվեարկել, դա բաց ցուցակն է, իհարկե համամասնական։ Իրենք առաջարկում են լինի փակ ցուցակ, որը որ միայն ուսանողության առջև դու նշում ես անում եւ դու չգիտես ոնք են ընտրվում, այսինքն ցուցակը հրապարակված է, բայց դու հսկողություն չունես, կոնտրոլ չունես դրա վրա։ Հիմա այդ դեպքն է գնում խորհրդարանում, դերևս խորհրդարանում չկա նախագիծը, բայց աշխատանքային խմբերով քննարկում ենք, տեսնենք ամեն դեպքում ուզեմ ասել, որ գնում է դեպի համամասնական ընտրական, հետեւը ուսակցությունների դերի բարձրացում։ Այսինքն չեղավ ուսակցական, դու չես կարող լրացնային մասնակցել, չեղավ որևէ ցուցակում, չես կարող ընտրվել, եւ նաեւ մեծ քաղաքներում այն մանդրությունները քաղաքական, Վանաձոր, Գյումրի, Երևան, եւ այն համայնքները, որտեղ որ խոշորանում է, այնտեղ դուրս նախատեսվում է քաղաքական ընդդիմություն, այսինքն իրենով ցուցակներով ընդդիմություն։ Բազար ու մարզերում դու երկու քաղաքական կյանք չկա։ Ոքում բարեկամությունը մեծ է, այլ ընդդերվում է քաղաքական բան չի։ Բայց վաղ թե ուշ դեկադամ դրա ուզեցի։ Շատ ես ընդհանրացնեմ մի հարցներ ձեր ներկաներով արդյունքները, ամեսօր առաջին հատ որ ստացան, ինչ մոդելցում և տեսակետ ունենք մեր ավանդական ուսացությունների հողատաշարության, հնչակյան և հանդավար ուսացություններում հետ։ Գիտեք, մենք ունենք պատմական իրողություն, որ ունենք ևստեցյալի ստացում դա հարստություն է, որ մենք ունենք նման երկար տարիներով ձևավորված ինստիտուտներ, կառույցներ, ուսանողություններ, որոնք գործում են հիմա թե Հայաստանում, թե աշխարհի տարբեր երկրներում, որտեղ հայաշատ օջախներում։ Եվ ես պետք է ասեմ, որ ես տեսնում եմ հնարավորություն, որ այս ուժերը կարող են ավելի ակտիվ լինել Հայաստանի քաղաքական կյանքում և կարող են ավելի մեծ դերակատարում ունենալ։ Այլ բանը, որ մինչև այսօր դաշնակցությունը ունեց խորհրդանի միշտ երել է, այս խորհրդանում չկա, բայց օրինակ հնչակյանները չեն եղել վերջին օրը երեք խորհրդարաններում, պրակտալանները չեն եղել, և ես անունով ես կարծում եմ կա հնարավորություն, որ նոր Հայաստանի նոր ընտրական օրենսգիրքը երբ որ կընդունվի, երբ որ նաև խորհրդարան անցնելու բարերը իջեցվի, որտեղ սանիպես քննարկվում է, հիմա գիտեք 5% է բարերը ուսանողների համար, 7% դաշինքների համար, նաև քննարկում, որ ես բարերը նվազեցնեմ։ Հնարավորություն կլինի, որ ավելի շատ ուժեր մասնակցեն և հայտնվեն խորհրդարանում, և ես կարծում եմ նաև Սփյուռքում այն աշխատանքը, որ այս ուսակցությունն են կատարում, եթե Հայաստանում ավելի ակտիվ լինեն, կարող են ավելի շատ օրակարգ բերել հարցեր, քան այսօր որ ունենք։ Շատ լավ։ Մեր բոլոր նորեցների անունից ցանկանում ենք ձեզ առողջություն, հավատում ենք, որ ձեր երբ երդասարդ ու քերացի մարդիկ Հայաստանը կդարձնեն մեր երազած երկիրը, Աստված ձեր հետ։ Հավանաբար նույն ձեռակիրն է, հարցումը հետևյալն է. Ինչպես եք տեսնում Հայաստանի ավագան 5 տարի հետո։ Ռուք ջան, Հայաստանը հիմա տարածաշրջանում պետք է ասեմ, որ բոլոր երկրներից առաջ է անցել։ Եթե հիշում եք վրացական հեղափոխությունից հետո, Վրաստանը որքան էր առաջ Հայաստանի։ Այ 3 օր առաջ Վրաստանի խորհրդանում տապալվեց ընտրական օրենսգրքի ընդունումը, որի պատճառով խորհրդանը բլոկադայի ենթարկվեց, և 3 ոստիկանական ուժեր են կիրառվել և ցրել են ցույցերը, բայց դա չի ավարտվելու և Վրաստանը շատ մեծ տուրբուլենցիաների մեջ հայտնվել։ Այսինքն մեր այդ համեմատած հիմա բաց վիճակում է գտնվում։ Իրանում հենց հիմա հակաիշխանական ցույցեր են, կան զոհեր, խայտառակ վիճակ։ Թուրքիան Սիրիա մտավ պատերազմով, տնտեսությունը բաց վիճակում է և այն ինչ որ տեղի ունենում է երկրում, ներքին խմորումներ բան, էլի չենք կարող ասել, որ դեպի լավն է գնում, այսինքն էլի վատ բաներ կան, որ մեզ համար են ասում, այսինքն որևէ հարևան երկրի վատ լինելը մեզ համար լավ չէ։ Եվ կամ Ադրբեջանին, դուք տեսնում եք, որ Ադրբեջանում Ալիևը իշխանության մեջ եղած, այսպես կոչված ծերագույտին, որ ժառանգել է դեռևս իր հոր իշխանության տարիներից, հերթով ազատում է և փորձանում ինչ-որ փոփոխություններ անել, կարծիք կա, որ իշխանությունը նախապատրաստվում է հանձնել իր կնոջը, կարծիք կա, որ տարբեր խմբերի միջև պայքար կա իշխանության ներսում, բայց ամեն դեպքում էլ չեմ կարող ասել, որ բանը Ադրբեջանը ժողովրդավարացման, արդիականացման առումով, հա հիմա այս է բան առաջ անելու և այլ ենթադրում։ Իրանք ունեն նավթ, այդ գումարները գալիս է, զենք են առնում,
բարձր կողմացվածություն կա, բայց որ ասենք որ ժողովրդավարական արդիական որպես երկիր կարող է Հայաստանի հետ հիմա միջազգային օրինակրի բաներով մրցել, ելի մեզանից հետո։ Այսինքն այս առնու Հայաստանը այսօր բոլոր հնարավորություններ ունի լինելու ավելի հզոր, ավելի արդիականացված երկիր։ Եվ այդ հնարավորությունը մեզ բոլորիս է տրված, եւ ես կարծում եմ որ այս պատմական շանսը որ մեզ տրվել է, մենք ուղղակի ոչ մի իրավունք չունենք այն սխալ օգտագործելու։ Եվ այստեղ թե բոլորս, ովքեր Հայաստանում են ապրում, դերակատարում են, թե բոլոր հայերը, ովքեր Սփյուռքում են ապրում, նրանք նույնպես դերակատարում են։ Պետք է բոլորս միասնաբար ներդրում ունենանք այս օրվա հնարավորությունների մեջ, և 5 տարի հետո ունենանք մի Հայաստան, որը իր բոլոր հարևաններից բոլոր ուղղություններով առաջ է։ Տնտեսությամբ, կյանքի որակով, համաչափ տարածքային զարգացմամբ, գիտեք, մենք ունենք մի երկիր, որտեղ Երևանի կյանքի որակը եւ մարզերի կյանքի որակը սանրի ձորերի տարբերությունը տալիս։ Եվ դուսա որ Հայաստանը սրա ճատագովն է, որ անդադար մենք սա բարձրաձայնում ենք, այդ սուբսիդիաների, դոտացիաների համակարգն ենք առաջարկում վերանայել, մարզերում կյանքը, կյանքի որակը փոխելու միտված առաջարկներ ենք ներկայացնում, եւ որը որ միտվածը նաեւ ներքին արտագաղթը կանխելու։ Այսինքն տեսեք, այսօր մարզում ապրող մարդը, եթե ուզում է լավ կրթություն ստանա, նա այդ կրթությունը սկսում է ընտրել Երևան քաղաքում։ Ուզում է լավ բժշկի մոտ գնա, լավ առողջապահական ծառայություն ստանա, էլի գնում է Երևան։ Այսինքն մենք ամեն ինչ անում ենք, որ ապակենտրոնացնենք, եւ օրինակ վերջի օրինակներից ասեմ, օրինակ ավտոմաքսատումը տեղափոխվեց Գյումրի, ինչի համար այս։ Որ որոշակի շարժ տարվի ինչ-որ մի քաղաք, որը երկար տարիներ եղել է ամենախոսելի վիճակ։ Հիմա ինչ որ մի այլ գործառույթ կարող է տեղափոխվել Վանաձոր, մեկ այլ գործառույթ Կապան, Գորիս, այսինքն պետք է մենք կարողանանք Երևանը նաև այս ամբողջ բեռնաթափել։ Եվ Սփյուռքի դերը ո՞ն է։ Սփյուռքի դերը նա այն է, որ ես այս գաղափարը անդադար շարունակում եմ ասել, ըստ եթերներում հանդիպումների ժամանակ, տեսեք, կա այն տարբերակ։ Տարբերակ առաջին, որ Սփյուռքում մնացող հայերը գալիս են Հայաստանում ներգաղթում։ Դա ընդհանուր ռեալ չէ, որ ասենք 5 միլիոն մարդ տեսակալով Հայաստան չէ, եւ ես կարծում եմ, որ մենք ավելի շատ ունենք հնարավորություն այնպես անելու, որ դրսում ապրող ամեն հայ իրեն նույնականացնի այսօրվա Հայաստանին, ոչ թե նույնականացնի մեր կորցրած հողերի հետ, որը կորցրեք եւ հետ բերելու այս պահին հնարավորությունները չեն տեսնում, այլ այսօրվա Հայաստանի հետ, որ ունի գյուղեր, որոնք դատարկվել են, այսօրվա Հայաստանի հետ, որ ունի բազմաթիվ հնարավորություններ, որը կարելի է ուղղակի գալ օգտագործել, եւ թե փոքր ու միջին բիզնեսով գալ ներդրումներ անել, թե տարատեսակ նախաձեռնություններ, հիմա օրինակ բոլորը դերևի դասեր են կարողանալ Նյու Յորքա մնակ, Բոստոնա մնակ, որը Լորու մազի դեպեկ գյուղում հիմնել է Smart Kettle-ը, օնլայն գնացել նաեւ թե այդ ճրաշի բանաստեղծ։ Ինչ պատկերացնենք, մենք կարողանանք ունենալ ամեն մի մարզում մի քանի նման կենտրոններ, մարդիկ, այդ մարդկանց այդ գյուղերի հետ իրենց համայնքների հետ կապող բանը, եւ կրթություն ստանալու եւ 21-րդ դարի զարգացումներին հետեւելու եւ 21-րդ դարի քաղաքացի դառնալու առումով։ Եթե ապա գիտեք, այդ 5 տարի հետո ինչ Հայաստան կունենա, նաեւ մեծ հաշվում մեզանից ապահովված, որտեղ ես երբ նշեցի, այն բոլոր հնարավորությունները, որ հիմա մեր աչքի բացված է, մի 1000 բանը չեմ ասում, որ էլի դրական մեզ մեր աչքի բացված է, եւ ուղղակի մեզանից ամեն բան կապված, որ մենք մեր ներդրումը ունենանք յուրաքանչյուրս մեր երկրի ապագայի գործում։ Իրենք 700 տարի մեր պապերը երազելու ռոյակալ պետությունն են։ Մենք մոտավորապես 30 տարի է անկախ պետություն ունենք, բայց ոչ որ թե լավ չենք վարվում այդ անկախ պետության հետ, ոչ որ չենք արժևորում, այսինքն այդ երազանքը, որ երազանքային իրացվելա, դարձելա ռեալ բան, մենք ինչ-որ այդպես բան, ես 20-ի տարի կորցել եմ այս աշխարհը, մսխրել եմ հնարավորությունը, եւ հիմա հնարավորություն կա նորից նույն բանը անելու ավելի լավ պայմաններում, 21-րդ դարի տեխնոլոգիաները օգտագործելու։ Եթե ես մեկ անգամ ենք դա մսնենք, ես չեմ կարծում, որ թե 3-րդ անգամ ենք շանսը ենք ստանալու։ Շնորհակալություն, հարցումները շատ շատ են, եկեք փորձենք։ Ես կարճ կգամ, եթե առանց ասեք նա։ Մտավորիչ չէ զինագործիչների ներգայիս քննարկվող ռեֆորմը։ Մենք առաջին ինչ է սպասվում Սփյուռքում ապրող երիտասարդներին, եթե նախագիծը ընդունվի։ Չէ՞ կարծում, որ այդ պիսով
արգելավարկվում է արագան սերի մուտքը հայերին։ Ձեր թե որոշումը այս ռեֆորմի վերաբերյալ։ Խոսքը դնում եմ օրենքի նախագծի մասին, որը ոչ մի շաբաթ առաջ է հայտարարվել, մենք արդեն Վաշինգտոն էինք, չեմ հասցրել նորմալ ծառընթանալ, հավաքցուն քննարկել են, խոսել եմ նրանց հետ եւ նախագիծ նստեության խորը չմտածված մի բան է, որը այո կարող է մեծ վնաս հասցնել։ Եվ եղած ավելի վատ վիճակը, ավելի վատ հասնել։ Եղած վատ վիճակը ո՞րն է։ Այդ վիճակը ասեմ։ Ունենք հազարավոր արական սերի հայ քաղաքացիներ, ովքեր հետախուզման մեջ են հենց հիմա։ Ովքեր բնակվում են աշխարհի տարբեր երկրներում եւ հետախուզման մեջ են, ինչու՞ որտեղ չեն ծառայել հայկական բանակում լինելով հայ քաղաքացի։ Եվ այստեղ հարցը հետեւյալն է։ Լավ որ ինձ չի, որ մեծ մասը չեն ծառայել։ Այո, կան մարդիկ, ովքեր կոնկրետ հուսալ են, բայց կան մարդիկ, ովքեր երեխային եղել իրացնում են տարային հասարակից։ Այդ մարդը մեծացել է միուս միջավայրում։ Կան մարդիկ, ովքեր մեխանիկորեն ծնողների քաղաքացիության հանգամանքի դերումով իրենք դարձել են քաղաքացի։ Այսինքն եւ մեր արխիվներում էլ կան, իրենք ուրիշ երկրի քաղաքացի են, մեր արխիվներում էլ ունենք քաղաքացի այդ երազին, ապարտա այդ համար հետախուզման մեջ, այլ որտեղ 18 տարի որացնա չի ցանը։ Եվ կա մի օրենք, որ ամեն տարի մենք նորից ընդունում ենք, դա այն օրենքն է, որը բոլորս լսել ենք երկրի դրա մասին, որով 27 տարի դրացած արական սերի քաղաքացիները իրանք էին ստանում բաց թողնված ամեն մի զորակոչի համար որոշակի գումար վճարել եւ քրեական գործը կարճվում էր եւ նրանք պահեստում զինվորական պահեստազորում դրանցում էին։ Հիմա առաջարկումը այլ բան անել, դրա փոխարեն ինչ որ մեծ գումարներ եւ բան։ Ես ես պետք է հիշեցնեմ, որ իբր Վիգեն Սարգսյանը նախարարն էր, բերվեց մի նախագիծ, որը առաջարկում էր վերջին անգամ երկարացնել դա և 9 միլիոն դրամ դասնել 1.8 միլիոն դրամ։ Այն ժամանակ բոլոր զորակոչները, բաստոնները 1.8 միլիոն դրամ էր։ Երբ դաշինքը մենք մեծ գրիվ տվեցինք, եւ այդ օրենքը փոխվեց եւ ընդունվեց 3.6 միլիոն դրամ, այսինքն կնապատվեց 9 միլիոն չդարձավ։ Հիմա եթե փորձ արվի, որ նույն բանը արվի, պլյուս մինուս է։ Բնականաբար մենք դրան դեմ ենք լինելու եւ պայքարելու ենք դրա դեմ։ Ես չեմ կարծում, թե լուծումը դա է։ Մյուս կողմից նաեւ կա շատ լեգիտիմ հարց։ Լավ, նրանք ովքեր բանակում ծառայում են, ինչ, այսինքն նրանք ավելի վատ քաղաքացիներ են, քան նրանք ովքեր չեն ծառայում եւ հետո գալիս են փող են տալիս վազատ։ Եթե ուզում եք իմանալ ինքս տեսնականից, կարող եմ ասել հետեւյալը։ Լուծումը պրոֆեսիոնալ բանակ է։ Երբ որ պարտադիր զինվորական ծառայություն վերածվում է, այն բանակը դառնում պրոֆեսիոնալ բանակ։ Հայաստանը ունի նման հնարավորություն այսօր գնալ այդ ճանապարհով։ Դեռևս կարծում եմ ոչ։ Բայց ապագան դրանն է միանշանակ այո դրանն է, որովհետև այսպես հետ մենք չենք կարողանում, այսինքն այդ յուրահատկությունը մենք ունենք, անթակ դինելու են մարդիկ, ովքեր չեն ծառայել, հա, եւ հետախուզման մեջ են, որովհետև համանդրությամբ կա այդ պարտադրությունը, եւ մենք այս խնդրի առաջ ենք կանգնելու։ Մենք շրջանառության մեջ ենք դեր հիմա այդ օրենքը եւս մեկ տարի երկարաձգելու նախագիծը, որի ընդունվելու պարագայում շարունակել մարդիկ դեռևս այդ ովքեր որ 27 տարեկան են ու հիմա ռոզիսկի հետախուզման մեջ են, գալ վճարել է 3.6 միլիոն դրամը եւ անցել պայստազով։ Նաեւ այս հարցը քննարկելիս ես բացահայտել եմ նաեւ այն հանգամանքը, որ բազմաթիվ արական սերի հայ երիտասարդներ դրսերում ապրում են, հիմա ամուսնացած չեն, եթե նայեք Հայաստանի ժողովրդական տվյալները, ես մոտ աղջիկները ավելի շատ են, քան տղամարդիկ։ Եվ այդ մարդիկ գոնե չկան գան ամուսնանան Հայաստան։ Իսկ ուր եմ տանում։ Եվ այս առումով ես շատ եմ կարևորում ամեն գնով մեր քաղաքացիներին ետ դերել։ Սոթ, ես փորձեմ հարցումները կարող եմ մի քանի հարց միանգամից անցնել Արցախի մասին։ Արցախ, ինչ կարծիք ունեք Վարշավայի Փաշայի ընդրանց քաղաքականության մասին, ինչ ռիսկեր եւ արդյոք արդարացված են դրան։ Պետք է ասեմ հետեւյալը, որ կա մի մեծ ռոպագանդա Հայաստանում, բնականաբար սուտ, որ այս նոր իշխանությունները Արցախը ուզում են հանձնել։ Դա սուտ է, եւ դա օգտագործվել է քարոշչության ժամանակ, դեկտեմբերի ընտրությունների ժամանակ, եւ շարունակվում է հիմա էլ օգտագործվել։ Արցախի քտրի կառավարման բանակցությունները մեծ հաշվով կարելի ասել սկսված են չէ, որտեղ կողմերը դեռևս իրենց մտածումներն են առաջ բերել, նոր իշխանությունը նոր մտածումներ առաջ բերել։ Գիտեք, Արցախի բանակցային սեղանի վերադարձ, որը ուրադրվել է ժամանակակից
պետք է ասեր համաձայն չեն, բայց մենք դա առաջինք մեղել եւ նաեւ այն, որ Հայաստանի որևէ առաջնորդ երբեւե չի հայտարել, որ լուծումը պետք է լինի այնպիսին, որ երեք կողմերի ժողովուրդները համաձայն լինեն։ Եվ Ադրբեջանի կողմից չկա որևէ ոչամիտ կամ ոնց ասեմ, չկա որևէ մոտեցում, որը որ ինչ որ կերպ ավելի փափուկ կլինի, քան նախկինում եղել է։ Հետևաբար, երբ որ ինչ որ պահի տեսնում ես, որ կրակում են քո վրա, սահմանի վրա կանգնած զինվորների վրա կրակում են, ու նաև միևնույն ժամանակ ուզում են բանակցել խաղաղություն, այդպես չի ստացվում։ Հետևաբար նախ պետք է խաղաղություն, նախ պետք է դադարեն սնայպերները աշխատել, պետք է դադարեն հետախուզական խմբեր հարձակվել մեր դիրքերի վրա, պետք է Ադրբեջանը իր ժողովրդի հետ աշխատանք տանի եւ արմենոֆոբիայի ընդդերսեւորումները հայատեսության այդ քարոզչությունները դադարեցնի։ Եթե դա չեղավ, Լուրջ ջան, այդ խնդիրը չի կարող լուծվել այն ձևով, որ ցանկանում է Ադրբեջանը, եւ այդ խնդրի լուծումը գոնե մենք միշտ ասել ենք, որ տեսնում ենք մեր հզոր տնտեսության մեջ։ Մարդի կարծում ես, որ Ղարաբաղի հարցումս է տեսնում տնտեսության մեջ լուծումը։ Իրեք, եթե պետք է մի օր գա ժամանակը, որ պետք է մեր վրա հարցակվեն եւ փորձեն ուժով լուծել Ղարաբաղի հիմնախնդիրը, մենք պետք է ուժ ունենանք, որ այդ խնդիրը մենք լուծենք։ Եվ այդ ժամանակ, եթե չունեցանք հզոր տնտեսություն, մենք շատ մեծ խնդիրների առաջ կգանք։ Հետևաբար ուժեր բանակ որ անդադար ասում ենք, այն պետք է հենվածնի ուժեր տնտեսության վրա։ Ես կգնում եմ այսօր գործող իշխանությունը, որևէ բան չի անում, որը վնաս է հասցնում Արցախի հիմնախնդրի կարգավորմանը։ Մեծ հաշվով բանակցությունների մասով մենք որևէ բան չունենք երկու կողմից։ Եվ ես պետք է ասեմ, որ ինչ որ կարելի ասել, որ ինչ որ գրոսպի յութ հաստատություն կա, չէ՞, որ Վարդգես Վերսուն ժամանակ են քանի որ մենք չենք։ Մենք հիմա այդ ձևի պիլիուտ ունենք։ Եվ պետք է տնային աշխատանքը լավ կատարել, պատրաստ լինենք ամեն մարտավարի։ Ակնհայտ է, որ այդքան զենք են առնում, այդքան փող դրեցին իրանց զինված ուժերի վրա, ակնհայտ է, որ դա նրա համար է, որ մենք հարցակվել մեզ վրա։ Մենք էլ պետք է դրա ամեն րոպե պատրաստ լինենք։ Ամեն րոպե։ Լուսավոր Հայաստանի վերաբերմունքը 2020 թվականի Արցախի ընդրությունների վերաբերել։ Ուրեմն մենք հայտարարել ենք, որ Հայաստանի ուժերը չպիտի միջամտեն Արցախի ընդրություններին, որտեղ եթե մի ուժ գնա ու ասի, մենք օրինակ պաշտպանում ենք Մասիս Իսմայլյանին, այն երկու ուժը գնա ու ասի, մենք պաշտպանում ենք Վիտալի Բաղասանյանին, երկու ուժը գնա ու ասի, պաշտպանում ենք Ժիրմարայի Քարոսյանին, դառնալու հայաստանյան ընդրություններ։ Հետեաբար հիմա ո՞նց է, հիմա ասենք կա Արցախի իշխանություն, կա նախագահ Վահո Սահակյան, կա խորհրդարան, կա Ֆիլեր։ Մարմիններ կա, չէ՞, ընդդրված են։ Մենք ճանաչում ենք այդ մարմինները։ Ինչու են ճանաչում, որովհետև այդ մարմինները ընդդրված են Արցախի ժողովրդի կողմից։ Արցախի ժողովուրդը ում որ կընտրի, Արցախի հաջորդ նախագահ եւ խորհրդարան, եթե գիտեք, երկու ընտրություն են նույն օրնալինելու, մենք ճանաչում ենք այդ ընտրությունները եւ ես ես ուղերձը փոխանցել եմ թե Վահո Սահակյանի, թե նաեւ այն ուժերին, ովքեր մասնակցել են այս ընտրություններին, նաև այս ուղղությամբ փոխանցել են վարչապետին եւ մեր մյուս բոլոր գործընկերներին, որ մենք պետք է այս առումով ճերմակերպ պահպանենք եւ լինենք երաշխավորը ընտրությունների ազատ արդար անցկացման։ Դա ամբողջ աշխարհը նայում է։ Պետք է Արցախում տեղի ունենան այնպիսի ընտրություններ, որը հազար անգամ ավելի լավն են եղել միշտ Ադրբեջանի ընտրություններից եւ հիմա էլ պետք է հազար անգամ ավելի լավը լինի։ Դե Արցախը մի product ունի, դա ժողովրդավարություն է, որ մենք աշխատենք, ասում ենք, դուք ուզում եք ժողովրդական Արցախը, հա, զիջի բռնապետական Ադրբեջանի, երբ ո՞ս է պատկերս։ Եվ էսա, ես ինքն եմ իրավունք ունեմ որևէ հետքային այստեղ բան անելու։ Լուսավոր Հայաստանի խմբակցությունը կլինի Արցախում այդ օրերին, եւ դիտորդական առաքելության տիպինի բան կունենա, որ այնտեղ լինեն այդ կարգը։ Լինենք երաշխավորը ազատ արդարադրությունը։ Շատ չեք ասել, Արցախի հարցը եւ ավանդություններով պահպանումը ձեզ հանգարում է։ Ավանդությունների պահպանումը Արցախի հարցը այսինքն ի՞նչ նկատի հանգարում։ Արցախի հիմնախնդիրը, քանի դեռ կարգավորված չէ, Հայաստանի մարտահրավերները շատ ավելի շատ են, քան որ այդ խնդիրը կարգավորված լիներ։ Շատ ակնհայտ, շատ բնական բան։
մի վրացի կար, օրինակ վերել, մի վրացի գործընկեր, մի օր որ շատ խմեցինք, անկեղծացավ ինձ, ասես մենք նախանձում ենք ձեր, ասես ինչի, ասես դուք կոնսենսուս ունեք ազգային, որ դուք պատրաստ եք ազգովի վատ ապրեք, մարդանավերներ հաղթանեք, բլոկադա լինի, բայց դուք ձեր ճիշտը ես ձեռով ասած հավ առաջ ունեք, Արցախի մարդու մենք չկարողացանք դա անել եւ մեր գողերը կորցրեցինք։ Հիմա ինձ թվում է պատասխանը սա է, այսինքն մենք էլ կոնսենսուս ունենք, որ կոնսենսուսը չի կարող հաղթվել եւ այո, մենք շարունակելու ենք միասնական լինել համահայկական խնդիրների լուծման համար։ Այսինքն այդ խնդիրները չունեն ընդդիմություն։ Հիմա պատկերացրեք, մենք եկել ենք նահանգելու, հանդիպում ենք ԱՄՆ սենատորների հետ։ Մենք ներկայացնում ենք մի Հայաստանի շահ։ Եվ մարդիկ տեսնում են, որ մենք բազմակուսակցական խումբ ենք, որի մեջ կա անդիմություն, կա իշխանություն, եւ մարդիկ հասկանում են, որ սա ժողովրդավարական երկրի դելեգացիա է, ոչ թե ասել չի լինի Ադրբեջանի դելեգացիա։ Լավ, ասենք Ամուսարի։ Ամուսարի ծրագրի գծով ինչ լեցված ունեք եւ ինչ եք տանում այդ ծրագրի կապակցության։ Ուսուցչական ներս ունենք բավականին լուրջ բնապահպանական թեմա միզեո զեկապը եւ շատ ուժ լոբինգ, որ Ամուսարի բացմանը դեմ է, եւ մենք եւ այն ժամանակ ենք արտահայտել սրա մասին Տիկին Թանգիլյանի շուտելով էլի ուսուցչականին, եւ նաեւ ես վերջերս երբ որ քննարկում էր այդ լիբանանական ընկերության փորձագիտական եզրակացությունը ներկայացնել եւ այդ բայց իմացեք հետեւյալը: Ամուսարի հանքը փակ չէ իրավաբանորեն, Ամուսարի հանքի ճանապարհներն են փակ ժողովրդի կողմից։ Այսօրվա իշխանություն Ամուսարի բացողը փակողը չէ, Ամուսարը թղթերով բացն է, իրականում փակ է, որտեղ ճանապարհները մարդիկ փակել են, չեն թողում, որ հանքը շահագործվի։ Եվ իրավիճակներ միսին է, որ մեզ ասում են հետևյալ, որ այ եթե չբացեք ճանապարհները եւ չգործի հանքը, դատի կտան եւ արբիտրաժում Հայաստանը հարյուրավոր միլիոնների դոլարներ կորցնի, եւ մենք կասկածի տակ ենք դրել այն թեզը, որ 300 միլիոն դոլար փողեց ասվել ներդրվել, դա ես կարծում եմ սուտ է, եւ այդ փողը կարող նվացել ինչ գիտեմ ինչ արել, եւ նաեւ դա էլ պատճառը, որ բարգավաճ Հայաստանի հետ միասին ստեղծեցինք հետագական հանքերի քննիչ հանձնաժողովը, որով ուսումնասիրելու ենք Հայաստանի հետագական հանքերի լիցենզիաների դրման գործընթացը, որի մեջ նաև բնականաբար մտնում են նաև ներդրումները, եւ հասկանալ դրանից մարդիկ գրածում 300 միլիոն դոլար փող են ներդրել։ Բոլոր փորձագիտական ուսումնասիրությունները, որոնք նայում են, չգիտեմ, ասենք մի քանի տասնյակ միլիոն կարողանում են, էլի դա էլ հասկացելի, ասենք ասեմ, բայց թող լինի 50 միլիոն դոլար թող լինի։ Եթե ավարտը լուրջ քննիներ կան խորը, եւ ուշադրությամբ հետեւում ենք, ես տեսա, որ իշխող խմբակցության պատգամավորներն են գնացել Ջերմեն, երեք եթե չեմ սխալվում, եւ այդտեղ ինչ-որ փակ քննարկում է արել։ Ոստայը ուսակցությունը հետեւում է դրա, կանոն գիշերցերեք այստեղ տարբերը չեմ ասում։ Անեմ, ես կգնամ կտեսնեմ ինչ ա կատարվում։ Սա է վիճակը։ Ունենք այն ինչ որ ունենք, եւ ես կարծում եմ, եւ նաեւ ամուսարը պետք չի արմատել այլ հանքերի հետ, որովհետեւ եթե արմատում ենք այն, օրինակ Զանգեզուրի բնձանու զուլական բանի հետ կամ Ալավերդու, պետք է նայեք այդ քաղաքները ո՞նց են ձևավորվել։ Քաջարան քաղաքը ո՞նց է ձևավորվել։ Հանք, հանքի համար քաղաք։ Իսկ հիմա ունենք առողջարանային մի տարածք, Ջերմուկը պատմական, հա, ու հիմա այդ հանքը բացելով Ջերմուկը կարող կորցնենք։ Իսկ մենք բնականաբար պատրաստ չենք, որ Ջերմուկը կորցնենք, ոչ այն դարձպես մեզ համար նման բնապահպանական քննիներ աճացնենք։ Իշխանությունը խոսքեր տվել, որ հանքարդյունաբերությունը պետք է նվազեցնեն Հայաստանում գեներացվող հնարի մասով։ Բայց այդ ուղղությամբ ոչ մի բան չի արվել, չի արվում, եւ այսօր էլ Հայաստանի բյուջե մեծ հաշվով լցվում է հանքարդյունաբերությունից եկած եկամուտը։ Սա իմացել, թե Հայաստանը քրթությամբ այն երկրներից է, որ ամենաշատ հանքի քննությունը տված երկիրն է։ Ամենաշատ։ Շատ լավ, ձեր գարձիկը Ռոբերտ Քոչարյանի անվերջ ծեծեցվող դատավարության մասին։ Ուրեմն նայեք, Հայաստանում կան մի շարք հայտնի դատավարություններ, որ գնում են, երևի ամենահայտնի Ռոբերտ Քոչարյանի դատավարությունն է։ Իմ կարծիքով հետևյալն է, ես բազմիցս ասել եմ, որ նախ չպետք է որևէ ձևով մենք
եթե նայեք քարոշության ինչ քարոշություն կա գնացող քոչարանների մեդիաների կամ նախկին իշխանության սպասարկող մեդիաների կողմից, որ փորձ է արվում թոշակի գնացած մարդուն, հա, դարձնել գործոն։ Այ ինքը մի հզոր բան է սա, որ կարող դուս գա իշխանության, հա, զգուշերեք, փախեք, մի տեղ գտեք, մտեք, բան, ահա որ է, մեծ մարտահրավեր է, չգիտեմ ինչ է, բան։ Ռոբերտ Քոչարյանը սովորական անվաստանյալ է ինձ համար, տվյալ գործով անցնող, և ես կարծում եմ, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ օրենքի տան ու ոգի պահպանենք, որ Ռոբերտ Քոչարյանը որևէ շանս չունենա վաղը մյուս օրը եվրոպական դատարաններում այլ գործով որևէ սխալ, որևէ հաղթում արձանագրելու, որտեղ դու կարող պրոցեդուրալ հաղթումներ թույլ տաս և բովանդակությունը չաստես։ Ես կարծում եմ, դատավարությունը, որ ընդանում է, բավականին մրցակցային է, շատ դեպքերում պաշտպանական կողմը ավելի ուժեղ է, քան մեղադրանքի կողմը, բավականին մրցակցային դատավարություն է, և պետք է ուղղակի դադարձնել շարքային դատավարություն, ոնց որ մյուս բոլոր դատավարություններն են, և ոչ թե երկրի ամբողջ ուշադրությունը, ռեսուրսը կենտրոնացնել այդ դատավարության վրա և դրանից դարձնել գործոն։ Այս սա շատ սխալ մոտեցում կլինի։ Դատարանը ինչ կորոշի, դա է պետք է տեղի ունենա։ Իսկ դատարանի որոշման ես խոսում եմ դեռ երկար ժամանակ կա, որովհետև բուն դատավարությունը մեծ հաշվով չի սկսվում, բուն դատավարությունը։ Եվ այդտեղ նաև, գիտեք, պետք չի այդ մասով նաև ինչ-որ ասենք, ձգձգվում է, բան ժողովրդան համբեր է, վայ թող շուտ դատ է, բան նման բան է, որովհետև ցանկացած նման լոբինգ կարող է դառնալ քարտել անվաստանյալի ձեռքում, ասելու, որ այդ տեսեք իրավունքները ոտնավորվում են։ Դատա, թող դատա է, հանգիստ դատա դրվում է, ինքը ունի աշխարհի ամենալավ պաստաբանական թիմը, մրցակցային դատավարությունն է գնում և չի կարող ողոքել, ասել, ես չէի կարանում, ինձ պաշտպանել։ Պետք է իրավիճակ այդպիսի։ Շատ լավ, ասենք միջազգային ընկերոջ հարցումները վերադառնանք Հայաստան։ Ռուսիա թե արևմուտք, մեր տարերի պատմության վրա հիմնվելով ինչ է կարծում, որ ուղղությունն է ճիշտը մեր երկրի ապահովության համար։ Այստեղ նման ուրիշ հարցում եմ դա։ Կվստահիք արևմուտքին կամ ԱՄՆ-ին բարած քաղաքականության հանդեպ Հայաստանի։ Գիտեք, Հայաստանում միշտ եղել է արհեստական ինչ-որ բաժանում։ Ասեք, այս արևմտանետներն են, այս էլ ռուսամետներն են։ Այդ ռուսամետները էս են ուզում, արևմտամետներն էս են ուզում։ Մեզ երկար տարիներ ասում են մենք արևմտամետներ ենք։ Ասենք ես որ Ամերիկայում սովորել, ասում են ասա դու արևմտամետ ես, բան։ Մենք դեռ մենք արևմտամետ չենք, բայց մենք եվրոպական մոդելի պետություն ենք ուզում ունենալ, որը որ ժողովրդավարական պարլամենտական երկիրն է։ Եվ այդ բանավեճը անիմաստ մի բանավեճ է եղել, որը պետք է ձեզ ուրախալի լուր փոխանցեն, վերացել է հեղափոխությունից հետո։ Այս ընտրությունների համար չկար այդ բանավեճը։ Ասենք այդ արևմտամետները են էլ ռուսականները, պրո չգիտեմ ինչականները, անընդհատ Ելդաշինքը հայտարարեց, որ մենք պրոհայկական ուժ ենք։ Եվ այս առումով մեր արտաքին քաղաքականությունը մենք կառուցել ենք և կառուցում ենք մեր երկրի ինքնիշխանության վրա հիմնված և մեր ազգային շահերը առաջ մրելու։ Մենք այսօր ունենք ռազմավարական հարաբերություններ Ռուսաստանի Դաշնության հետ, ունենք բարեկամական հարաբերություններ Միացյալ Նահանգների հետ, Չինաստանի հետ բավականին ակտիվ հարաբերություններ զարգանում և Եվրոպայության հետ ունենք բարձր գործընկերային հարաբերություններ։ Այսօր ունենք համաձայնագիր ստորագրած Եվրոպայության հետ, որը ասոցացման համաձայնագիր չի, բայց մի մակարդակ ցածր է, որը դեռ այնքան պոտենցիալ ունի կիրառելու զարգացնելու մեր երկրի համար, որ շատ մեծ է դա։ Երբ որ դա հասնենք ինչ-որ մի մակարդակի, որ դա իրականացած լինեն, կարող ենք անցնել ռազմավարական հարաբերությունների Եվրոպայության հետ։ Մնացած մասով ես կարծում եմ այդ ընտրանքը, որ այն տրեյեկտուրուսները, եթե կթեման, դա շատ սխալ ընտրություն է, և դա արհեստականորեն է միշտ մեզ հրանցվել, և պետք է մերժել այդ ընտրությունը, մենք մեր ազգային շահերի հետ ենք, մեր ազգային շահերից բխող գործողություններ ենք անելու, և այդ ազգային շահերից բխող գործողություններ անելով, պետք է մեր շահը հետապնդենք, այսինքն մենք ում հետ ենք, ով մեր հետ բան, դա այսօրվա աշխարհի ըստեղության իրողություն չի, դա բանը հնեցված, արդեն հին պատմություն է, ես ձեզ ասեմ։ Եվ Հայաստանում էլ հիմա որ նայեք, չկա այդ
միշտ եղել է, ես կարծում եմ դա արհեստական բաժանումն է եղել իշխանությունների կողմից ձևավորված, որտենց դասավոր է, ով որտեղ, ով ինչ արքայի մեջ պետք է լինի, հիմա այդ օրը այդ բանը չկա այդ տեսքում, ինչ է շատ նա Թուրքիայի գործողությունը Սիրիայում մեծ անանցություն է համայն հայության համար։ Արդյոք կա հետաքրքրություն, որ նույնը կարող է գտնվել Հայաստանի հետ։ Ինչ է ձեռնարկվում նման սցենար բացառելու համար։ Գիտեք, Թուրքիայի նշված գործողությունը ևս մեկ անգամ մեզ մտորելու առիթ տվեց, որ մենք սթափ մտածենք, գնահատենք, թե մենք որտեղ ենք ապրում, որտեղ են մեր հարևանները։ Եվ այս առումով առաջին կուսակցությունն է մեր կուսակցությունը, որ օրինակ ռուսական բազա այց կատարեցինք դեսպանատան այդ համագործակցությամբ, բազան ներսից տեսնելու, ուսումնասիրելու և վերջին այցին Ռուսաստանի պաշտպանության նախարարը համաձայնություն է ձեռքբերվել, որ բազայի կարողությունները պետք է կրկնապատվեն։ Եվ մի հարցազրույցի ժամանակ ես ասացի, որ բազան ռուսական, դա դեկորացիա չի։ Այսինքն, որ ասում են, այստեղ շիշա դրած, բայց շիշա չկա, չեն չէ։ Ոչ, բազան բազա է, եւ այդ բազան մեզ դերակատարում ունի, թե զսպող զսպելու առումով, թե աստված միասի, եթե ձեր ասած սցենարը մի օր փորձարարի վերնակատարում դիալոգ։ Եթե համար առաջին հերթին ես միշտ նախորդ հարցին եմ էլի հետ դրա, հույսներս պետք է մեր վրա դնենք, մեր ազգային ուժերի, մեր բանակը ուժեղացնենք, մեր տնտեսություն ուժեղացնենք, բայց մենք չպետք է մոռանանք, որ մենք երկու տարածաշրջանում գործող երկու անվտանգային համակարգերից մեկի անդամ ենք։ Մեկը ՆԱՏՕ-ն է, որի անդամ է նաև Թուրքիան, բայց մենք ունենք շատ խորը և լավ համագործակցություն ՆԱՏՕ-ի հետ, որը շատ կարևոր է մեր բանակի արդիականացման առումով, և մյուսը ՀԱԲԿ-ն է, համատեղ անվտանգության պաշտպանության կազմակերպությունը, որի անդամ ենք մենք, և ՀԱԲԿ-ը ունի պարտավորություն, որ եթե Հայաստանը վրա հարձակվեն կամ ՀԱԲԿ-ն եկա դեպի հարձակվեն, իսկ բոլոր ուժերը պարտավոր են պաշտպանել։ Եվ եթե համար Թուրքիայի և Հայաստանի միջև եղած սահմանը, դա ՀԱԲԿ-ի սահմանը Թուրքիայի հետ։ Եվ նաև բոլորս գիտենք, որ այդ ռուսական սահմանապահները կանգնած, և բոլորս գիտենք, որ ռուսական ռազմաբազան կա։ Ինչ է ներկայացնում Երևանից Ստամբուլյան կոնվենցիան, և արդյոք ո՞ւմ է դրան դեպքերը։ Որտեղ Ստամբուլյան այնպես ասում է, որ տարբեր քարոշություններ են իրականացվում, որ ընդհանրապես կուրակարգային չէ։ Ուրեմն Ստամբուլյան կոնվենցիան ընտանեկան բռնության դեմ կոնվենցիան է, որը միտված է ընտանեկան բռնությունը բռնության դեմ պայքարը։ Հայաստանի Հանրապետությունում կա համապատասխան օրենսդրություն ընտանեկան բռնության հետ կապված։ Այդ օրենսդրությունը թողել է նախորդ իշխանությունների օրոք։ Դե քրեական օրենսդիրքը թե մյուս օրենքները և նաև պետք է ասել, որ Ստամբուլյան կոնվենցիան որպես կոնվենցիա ստորագրվել է նախորդ իշխանության ժամանակ։ Դե տեսեցի, չէ՞ ուշադիր։ Հիմա նախորդ իշխանությունը պայքարում է, որ Ստամբուլյան կոնվենցիան Հայաստանը չվավերացնի։ Իրանք ստորագրել են, մենք ժառանգել ենք այդ կոնվենցիան։ Հիմա իրանք պայքարում են, որ մենք խաթարում ենք ընտանեկան արժեքները, որ այս կոնվենցիան չվավերացնի։ Կոնվենցիան այսօր չկա խորհրդանի օրակարգում։ Եթե չի կարող լինել, քանի դեռ համանդրական դատարանը չի տվել կարծիք առայն որ այն համապատասխանում մեր համանդրությանը։ Ընտանեկան կոնցեպտը Հայաստանի համանդրության համաձայն դա կնոջ տղամարդու միջև եղած կանոնավոր միությունն է։ Հետևաբար որևէ այլ մեկնաբանություն, եթե կտրվի Ստամբուլյան կոնվենցիային, այն ճանաչվելու է հակասահմանադրական։ Եվ հետևաբար չի կարող գալ խորհրդանի օրակարգ մտնել եւ դառնալ մեզ համար պավելացվող փաստաթուղթ։ Եթե ավար քնդեր սահմանական դատարանի որոշումը չկա, այդ կարծիքը չկա։ Ընդհանրապես պետք չէ դա քննարկել։ Բայց քանի որ մեծ փող է դրված Հայաստանում, մեծ փող մեդիայի վրա ֆեյքեր ստեղծելու, այդ տարատեսակ քարոշություններ իրականացնելու համար, այդ քարոշությունը իրականացվում է ամեն օր։ Եվ դրանով փորձում են վնասել գործող իշխանությանը, գործող խորհրդարանին, դեր չառողջացած գործող քաղաքական համակարգին։ Ես համարտարաբերա, որ իդեպ մենք պայքարում ենք։ Հիմա կտա համանդրական դատարանը, որ այդ կոնցեպտին համահունչա, կքննարկենք։ Չի տա, ուրեմն չի տա, ուրեմն չի տա Հայաստան քաղաքական, այնքան բան։ Ավելին ասեմ, Ստամբուլյան կոնվենցիան որևէ նոր բան չի ավելացնելու մեր օրենսդրության վրա, որովհետև ընտանեկան բռնության հետ կապված կկրկնվում։ Մենք բոլոր օրենքները ունենք ընդունած։ Բայց քանի որ այն ստորագրված է եւ համարվում է միջազգային պարտավորություն,
Եկիր, պարտավորը այն վավերաստան։ Հայաստանը ունի պարտավորություն Եվրոպայի խորհրդի առջև։ Եվրոպայի խորհրդի կոնվենցիա։ Հա, բայց Եվրոպայի խորհրդը ամեն օր այդ երկրներին էլ ասում վավերացեք, ինչպես նաև Հայաստանը։ Հիմա պարզավոր եթե չվավերացնեք, դանից ես կարծում եմ որևէ բան չի լինի։ Մարդիկ կար ասում են կատաստրոֆա կլինի, օրինակ։ Բայց եկեք թողնենք պրոցեսով թող գնա, այսինքն եթե մի փաստաթուղթ ստորագրվում ա, պետք է սահմանադրական դատարանը անցնի։ Խոսքը դառնա միջազգային պայմանագրերի մասին։ Հիմա սահմանադրական դատարանը կասի համապատասխանում անտանեկան մեր սահմանադրության կոնցեպտին, չի հակասում որևէ գերը, կգա խորհրդարանը մեր քննարկման համար։ Եթե անկեղծ ասեմ, ես չեմ կարդացել կոնվենցիան և նպատակային են չեմ կարդացել, ասում եմ, բայց սա քննարկում եմ, դու չես կարդացել, ասում եմ, հա, որտեղ դուք սաղը տարվել եք, դարձել եք հակաքարոշության զոհը, ես չեմ ուզում դառնալ։ Այսօր իմ օրակարգում բոլորս վաղը սահմանադրական դատարանը ճանաչի հակասահմանադրական։ Կպարզվի, որ ես մի 150 թուղթ եմ կարդացել, որի հետ մենք կապ չունենք։ Հասկանում եք ինչ ակնհայտ։ Բայց ամբողջ ամառը, 3 ամիս Հայաստանի ամբողջ մեդիան, ամբողջ քարոշությունը, ՀՄԿ-ը, բան, ով կա, սա քննարկել են Ստամբուլյան կողմից։ Մենք էլ ուրիշ դարձ չունենք, բան գործ չունենք, անելով, ասենք Ստամբուլյան կողմից են քննարկում։ Ինչի՞, որովհետև տենց նախորդ իշխանությունը քարոշությունը ցուցել իր մեդիայով եւ ամբողջ Հայաստանը դարձ զբաղված։ Ու դեռ զբաղված է, էլի։ Շատ ասեմ, միացնեմ 2-3 հարցում։ Խնդրեմ։ Ինչու՞ ուզեցիք լինել opposition ռուսաստան։ Երկրորդ, Բարո Մարուկյան, նկատվում եմ, որ ներգայիս իշխանությունները այդքան էլ չեն արդարացնում իրենց և հաճախ ենք տեսնում փողոքներ կառավարության շենքի մոտ և այլն։ Ավելի շուտ նկատվում են ԲՀԳ-ի պատգամավորների կողմից սուր հարցաթումներ։ Չեք կարծում, որ ավելի ագրեսիվ ընդդիմություն պետք է լինել, ինչպես օրինակ ԲՀԳ-ն, որպեսզի գրավեն ավելի շատ հանրության լավանություն դեպի ձեր ուսակցություն։ Օրինակ և երրորդ ներեք, Գա ձեր քաղաքական տեսակետի և արդի կառավարող քաղաքական մոտեցումների մեջ տարբերություն, եթե գա, որոնք են։ Նախ մեր մեջ 1000 տարբերություն կա և կարող ենք ժամերով նշել։ Մենք կառավարության ծրագրի դեմ ենք քննարկել, այս բյուջեն շատ խորը քննադատել ենք և մեծ բանավեճ է եղել։ Ես այս տեղի 151 առաջարկ եմ տվել բյուջեի փոփոխելու, կվերանային, կտեսնենք, եթե կվերանային, կոմ կքվիարկեն, չեն վերանային, դեմ կքվիարկենք, գաղափարական բավականին տարբերություններ ունենք, բայց ինչ հրաբերում է սուր ընդդիմության լինելուն, ես նայաթար օրինակը բերեմ, ինչն է, ինչ սուր հարցադրում կա, որ լուսավորվածքը չի արել, օրինակ, օրենքի նախագիծաբերվել խորհրդարան, որ միասեռական զույգերը չկարողանան երեխա որդեգրել, օքեյ, օրենքի նախագիծ։ Ուրեմն ես ձեզ պաշտոնապես ասում եմ, Հայաստանում գործող օրենքությամբ չի կարող լինել միասեռական զույգ, այսինքն չեն կարողանան ամուսնանալ, որ դառնան զույգ, մեկ, և երկրորդ, չեն կարող երեխա որդեգրել, մեր գործող օրենքներով։ Բայց բերվել է օրենքի նախագիծ, որ եկեք արգելենք, գործող իշխանությունը ասում է, դրա կարիքը չկա, դրան դեմ ենք, այդ օրենքի իմաստ չունի քննարկել, և սկսվում է այլ քարոշություն, որ ա, ուրեմն որ դու դեմ ես, որ դու չես ընդունում, ուրեմն դուք ուզում եք, որ որդեգրեն։ Եթե դա է ձեր ասած սուր հարցը, լուսավոր Հայաստանը երբևէ չի մտնելու նման աբսուրդների մեջ, այսինքն ինչ մենք նախագիծ դրենք, օրինակ, որ չի գալի ձի վառել, ասենք, հա, ասենք, ձի չի գալի վառել, չգիտեմ, չի գալի ուխծեցենք, այսինքն որ ամեն օր եթե նախագիծ դրենք, որ ինչ անի, ուզեմ ասել, սուրը պետք է հասկանաք, ինչի մասին է այդ սուրը։ Օրինակ նաև բյուջեի քննարկում, տեսեք, մենք ենք սուր քննադատել կամ վարչապետում հետաբանավեճի բռնել, մեր հետաբռնել թե բարոդոլաչայս։ Եկա պատերազմ եմ ապրում։ Եվ ուզում ասել, որ ամեն ինչ իր ոճը ունի, ես բան չունեմ ասելու, հիմա այդ ուժի օրակարգը դա է, օքեյ, մարդիկ թող դատեն, բայց նաև մարդիկ պետք է կարողանան թացը չորից զատել, եթե մի բանի կարիքը չկա։ Եվ նման խնդիր Հայաստանում մի դեպք աղել է։ Հայաստանը 28 տարեկան երկիր է, չկա մի դեպք, որ միակ երեխա է որդեգրվել միասեռական զույգի կողմից։ Չկա դեպք։ Օրենքը ինչ է, ժողովուրդ ջան, օրենքը հասարակական հարաբերությունները կարգավորող
մեխանիզմը, ճիշտ է։ Հասարակական հարաբերությունների արկա խնդիրը դերում ենք, ընդունում ենք, օրենք, որ լուծենք խնդիրը։ Հիմա եթե խնդիրը չկա, ի՞նչ են մենք քննարկում։ Բայց խորհրդարանի շաբաթ դա է քննարկի, գիտեք։ Ամբողջ մամուլը մեծան մի շաբաթ է դա, միջև մի եթե քննարկում։ Որ ասրան բանդերիա ուտում են, բարկավակ ֆուդնես, դու ես ֆուդնեմ, այդա։ Այսինքն դուք պատկերացրեք մեր հարևան երկրներում ինչ հակատարում։ Թուրքիան մտնում է Սիրիա, Իրանում խառը վիճակ կա, Վրաստանում խառը վիճակ կա, Ադրբեջանը զեկավարում, որ մեր Արցախի մենք քննարկում ենք միասերական հանձնույքեր եւ հաղորդել թե չէ։ Ասեն մենք նոր քաղաք չանցնենք, դա մենք adekvat ենք թե չէ։ Մենք adekvat ենք թե չէ։ Մենք մեր մարտահրավերներին adekvat ենք թե չէ։ Մենք ավելի ինչով ենք մտածում։ Ամբողջ երկիրը դառնում է բավարար։ Եվ մարդիկ էլ այդ մամուլին հետևելով ամենուր փոսում եմ, ասում եմ, այդ ի՞նչ է, ուզում եմ։ Ժողով ջան, նախ պետք է մեդիա գրագիտությունը մենք ժողովի սողացնենք, որ ամեն լուր չի, որ լուրա։ Ամեն լուր չի, որ դրան պետք է հետևալ, ամեն պետք է կարողանանք այս թածը ճուրից զատել, թե չէ մենք սենս կգնանք մեր ամբողջ պետական ռեսուրսը, հանրային ուշադրությունը, մեր ժամանակը կդնենք բաների վրա, որը մեր իրողությունների հետ կապ չունի։ Մենք եկեք տեսնենք մեր հարևանը մեր վրա է հարձակվել, ասենք պատերազմը, բայց մենք քննարկում ենք, չգիտեմ, մի բան։ Ձին վառեն թե չվառեն։ Դրա համար եմ ես ասում, որ այդ սուր քննարկել, սուր քննադատել, բան, նախ մեր էլեկտորատը, այլ էլեկտորատը, մենք հեված ենք միջին խավի վրա մեծ աշխով։ Եվ այն մարդկանց վրա, ովքեր որ գոնե այս մասով ավելի, չգիտեմ, կարողանում են թացը չորից զատել, ես մեր ընտրողների հետ մեր շփումները դա եմ ցույց տալիս։ Բայց ես հույս ունեմ, որ ես արվում եմ։ Ինչ գարում է իշխանության արդարացնելու հետ, ուրեմն ես ձեզ ասեմ հետեւյալը։ Չկա աշխարհում իշխանություն, որ իրան արդարացնում։ Հենց դու իշխանությունից դու քեզ չես արդարացնում։ Որտեղ մարդկանց ակնկալիքները միշտ այնքան շատ են, որ քեզ կարող արդարացնել այդ ակնկալիքները։ Եվ այդ ակնկալիքների մեծ մասը adekvat չի։ Երբ որ հեղափոխություն եղել է, ես ասել եմ վարչապետին։ Այն ժամանակ դեռ վարչապետն չէր, որ ահա որ մեծ ակնկալիքներ կա, դուք պետք է ելույթներով կամած այդ ակնկալիքները նվազեցնեք։ Ինչու՞, որ դրանք իրական լինեն, իրողություններին համապատասխան։ Ինչի՞ եմ ասում։ Որտեղ եթե մարդ ակնկալում է, որ օրինակ, ասենք Ռոբին Հուդն է վարչապետ, եկել է պետք կառույցներից փողերը վերի տա արքատներին եւ մի տարի սպասում է, տեսնում է դա չի լինում։ Ինքը հիասթափվելու է վարչապետից։ Չէ՞։ Հետևաբար պետք չի թողնել, որ մարդը այդ ձեւի ակնկալիք ունենա քեզանից։ Դա մեծ պատասխանատվություն է, հետո սկսվում է ֆրուստրացիաները։ Ցույց մարդի հիասթափվում։ Ասենք ինչ գիտեմ, մեկը օրինակ տաքսի է քշում, խոսում եմ, ասում է, «Այ ինչ եղավ, որ հեղափոխություն եղավ, հեղափոխություն ծառայել ես տաքսի քշում, հետո էլ քշում»։ Ինչ եղավ։ Բազմանալ է ինքը հեղափոխություն։ Այսինքն մարդը պետք է իրաց ակնկալիքը սպասված հասկանա, ի՞նչ է սպասում ես մարդը։ Նման հարցում դա բացվել է, բացվել եւ բացվում են նոր աշխատատեղեր, տանտաղ, բայց կան ներդրումներ, բայց ոչ բոլորին եւ ցանանում աշխատել, հաշվի առնելով ոչ բավարար աշխատավարձերը։ Ձեր գարցիկը այս հարցի վերաբերյալ եւ ինչ եք առաջարկում ժողովրդին ավելի արագ դուրս բերել աղքատությունից։ Ժողովուրդ, մենք ունենք շատ հատ քրթական համակարգ։ Մենք պատրաստում ենք մասնագետներ, որոնք այսօրվա շուկայի իրողությունների ոչ մի կապ չունեն։ Այսինքն մեր շուկան օրինակ ունի պահանջարկ IT մասնագետների, հա՞։ Եվ հենց մարդը IT մասնագետ է, իր աշխատավարձը սկսում է 300.000-ից 400.000 միջև միլիոնի կես, 3 միլիոն, չգիտեմ ինչ կան, այսինքն աշխատավարձեր կա Հայաստանում։ Բայց ասենք բոլորը բուհեր են ավարտել, պատմաման են, իրավաբան են, տնտեսագետ են, կառավարման մասնագետ են, հոգեբան են, մակավարժականի բան են այդ պատմա հոգեբանական ֆակուլտետ քրիմ, պատմա այս իմ աշխարհագրական, աշխարհահատ, այսինքն դա էլ է պետք։ Բայց որ սաղ դա է ավարտել, ասենք, հետո պատող, օ, դա պետք չի շուկայում, չէ՞։ Դե մեր քրթական համակարգը պետք է վերանայվի։ Եվ այո, կան թափուր աշխատատեղ, այո։ Բայց ուզում եմ IT մասնագետ, դու ո՞ IT մասնագետ ես, օրինակ, պատմականը ավարտել։ Դե մի դուք պատմությունով գնա, ասես ի՞նչ պետք է անի մարդը։ Այդ մարդը պետք է վերա պատրաստի, չէ՞, վերափոխի իր մասնագիտությունը։ Հիմա մեկը կարողանում է, մյուսը չի կարողանում, բան եւ այս առումով նաեւ մարդիկ կան գնում գյուղեր օրինակ։ Մեկը գյուղում մի մարդ տեսնում է, ասում է, «Այո, պետք է մի հատ զավոծ դեր կառուցեք, կան աշխատի»։
մենք սկսենք բացատրել, որ պետությունը այսօր այն համակարգը չի, դա զավոտ կառուցի, պետությունը պայմաններ է ստեղծում, հնարավորություններ է ստեղծում, ազատումը խոչընդոտները գործարարության համար, որ այդ զավոտ ստեղծողները կստեղծեն, դուք աշխատեք, կամ դուք ինքներդ նախաձեռնեք ինչ որ մի բան, բայց դեր սпасել սովետական միության պես, որ սովետն է էլի ասենք, վանաձորի քին գործարար ծեվ աշխատեք, բոլոր դրությունները վանաձորի քերդասները գտնեն վանաձորում, ասում են ես ոն տվեմ քին գործարանը աշխատի։ Ես միակ մարդն եմ նա ասացի ձեզ սա խափել են, քին գործարանը չի աշխատելու, ես սա քանդվելու ա, ու սա ասես գործանվելու ա, ես գործարանը ձեր չկա աշխատի։ Սա նեղացան նման, բայց թե՞ ցել է բա, ոչ ձեր չկա ու գործարանը աշխատի։ Եթե չի մարդած խափել։ Հիմա կարող եմ ասել հետևյալը, որ ես վիճակագրության այո, չու աշխատատեղեր եմ ասվել, բայց դրանց մեծ մասը ստվել ա։ Այսինքն ստվելու ա եղել մարդը, հրամանագրված չի եղել։ Հիմա հրամանագրվել ա։ Պետությունը սկսում է տեսնել այս աշխատողին, բայց նա նոր աշխատող չի, դա եղել է, այսինքն թիվը այստեղ խաբուսիկ բան ունի, այսինքն հարկ է մի քիչ ավելացել վճարվող, բայց այդ աշխատողը եղել է, հիմա ուղղակի ստվերից դուրս է եկել, որը լավ բան է, դրական բան է, բայց նոր աշխատատեղ չի, եւ հիմա որոշակի ներդրումային միջավայրը Հայաստանում բնականաբար լավացած է, խոստումներ շատ կան, խոստումներ, բայց իրական ներդրումները շատ քիչ են, շատ քիչ։ Եվ ես առումով եմ նայում, որ մենք քննադատում ենք, որ երբ որ մեծ հոսք կար Հայաստան ներդրողների, ես օրինակ առաջարկել եմ, որ լինի մի խողովակ, որ սփյուռքից դիքը մարդեր գան, ասում են մենք ուզում ենք օրինակ 100,000 դոլար իրենք ընկերով դնենք, ինչ որ գործ սկսենք, մի խողովակ լինի, որ այդ բոլորին սպասնակ, թե մեծ էֆորիա կա, դիքը մարդեր կան, բա վերջի քեսը եկան գնացի, ինքես ինչ որ բան նախաձեռն, ինքես չի նախաձեռնին, այդպես էլ մեծ շարժ ինչեր է սպառը չկա, ասենք որ ասենք որ եկել են, ես ինչ եղել չէ, այստեղ բնականաբար իշխանության մեծ մեղավորությունն է, մեծ, եւ հիմա այլ խորհրդանում քննարկում են, օրինակ մեկ պատուհանի գաղափար են քննարկել վերջերս, որ մերժվեց, որ լինի մեկ պատուհան, որ ներդրողը եկավ, սփյուռքը հայական, սփյուռքը չի, Չինաստանից եկել մարդը, եկեր ասում ապե ջան, ես ունեմ այս իդեան, ձեր մոտ ո՞նց կարող եմ օրինակ ՍՊ բացել, որից հետո ո՞նց կարող եմ բանկում աշին բացել, այսինքն տարական բազային բաներից մարդուն բացատրել ինքը ո՞նց իր ներդրումն էր, նման մի առաջարկ կար, բայց մերժվեց, ուսովորեմ էլի դեռ շարունակի կետուցում առաջարկը մեր ժամանակ համացված մոդելը իրավարտի վերջին 10 րոպեն է մոդավորովես ձեր կոմպակցությունը ինչ է անում անցումային արդարադատության մասին օրենսդրության ընդունման համար եւ երկրորդ դատական իշխանությունը ինչպես է դիակի վերելու ուրեմն Հայաստանում դատական իշխանությունը շատ շատ ցածր վստահություն եւ նաեւ շատ ինստիտուտներ Հայաստանում շարունակում են նա շատ ցածր վստահություն անկամ հեղափոխությունից հետո եւ անհրաժեշտություն կա փոփոխությունների անհրաժեշտություն կա որ մեծ աշխատանք տանենք այս առ բայց շատ կարևոր հանգամանք կա ինչպես ենք մենք այդ բարեփոխումները տեսնում եթե այդ բարեփոխումները անձնավորված լինեն օրինակ դատավորների անուններ տանք ու մենք այդ մարդկանց հետևից այդ բարեփոխումները օրինակ Եվրոպայում չեն ճանաչվի, նաև մենք մեր պարտավորությունները խախտած կլինեն, որի մասին մենք խոսում ենք հիմա եւ անդադար ասում ենք, որ պետք է ուշադրի լինել այս մասը։ Եթե մենք օրինակ գնանք համանդրական փոփոխությունների ճանապարհով, այդտեղ կարող ենք հաջողություն ունենալ։ Ուրեմն վարչապետը հայտարարեց, որ նախապատրաստում ենք հիշել դատարանների բլոկադայի օրը, որ պետքա 6-ին գանք։ 6-ին դա զտումն է, դատական համակարգում զտում իրականացնել։ Դրա համար պետք է ընդունվի օրենք, ստեղծվել հանձնաժողով վեթինգի եւ դա իրականացվել։ Լուսավոր Հայաստանը մշակեց վեթինգի սկզբունքները, թե ինչպես անել այդ վեթինգը։ Վերջում բացվեց, որ վեթինգ չեն ուզում անել, ու չարվեց վեթինգ։ Հիմա անցումային արտադրության որևէ նախագիծ չկա խորհրդանում, կա դատայական բարեփոխումների ռազմավարություն, որի համաձայն ստեղծվելու է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, որի անդամներին այսօր լսեց խորհրդանը եւ պետք է ընտրի 5 անդամ, նոյեմբերի 30-ից պետք է սկսի գործը։ Մյուս մարմինը կոռուպցիայի դեմ պայքարի կոմիտեն է, հակակոռուպցիոն կոմիտե, որը պետք է ստեղծվի 21 թվականին, բայց մենք ասում ենք, որ պետք է առանց ստեղծի։ Այն կենտրոնացնելու է ՀԿՑ-ի, ԱԱԶ-ի քննչականի, ոստիկանության բոլորի հակակոռուպցիոն ռեսուրսները միտե և կոռուպցիայի դեմ պայքարելու եւ նաեւ նախատեսվում է հակակոռուպցիոն դատարանների ստեղծում։ Ինչ վերաբերում է դատարաններին այսօրվա գործող, ապա բարձրագույն դատական խորհուրդը նոր անդամներով համալրվեց
որը համադրվեց միայն իշխանության կողմից, եւ այնտեղ այնպիսի մարդիկ են նշանակվել, որոնք օրինակ ժամանակին մեծ սիրով ծառայել են Սերժ Սարգսյանին։ Եվ այդ մարդիկ հիմա պետք է այդ ռեֆորմ անեն, որը հայտարարությունն է, մենք չենք ճանաչում այդ մարմինը եւ չենք վստահում այդ մարմինին, եւ ես չգիտեմ, թե այդ մարմինով ոնց են պատրաստվում անել բարդատական համակարգի առողջացում, բայց մենք առաջարկում ենք համանահդրական փոփոխություններ, որի մասին կարծում եմ մի ամսվա մեջ մենք հավանաբար կոնկրետ առաջարկում ենք։ Հիմա այդ կոնցեպտի վրա ենք։ Երկու երեք առաջարկներով արդյոք պետք է քաղաքականացնել դեղական ինքնակառավարման ինքնակառավարումը Վանաձոր եւ Գյումրի քաղաքներում։ Այո, պետք է, որովհետեւ եթե սա մասին մի քիչ խոսեցին, բայց նայեք, եթե մենք չենք քաղաքականացնում ընտրությունները, մենք չենք կարող ունենալ քաղաքական համակարգ, չենք կարող ունենալ կուսակցական համակարգ։ Հիմա օրինակ, օրինակ եմ ասում։ Գերմանիայում տեղական ընտրություններում Մերկելի կուսակցությունը պարտվել է ազգայնական կուսակցության։ Արդեն մարդիկ գիտեն, որ համապետական ընտրությունները Մերկելի կուսակցությունը, այսինքն քրիստոնյա դեմոկրատական կուսակցությունը մեծ խնդիրներ ունենալ, որովհետև հողերում պարտվել է։ Այսինքն թիմ ընտրությունները այդքան կարևոր են։ Իսկ մեր մոտ թիմ ընտրությունները, ասենք հրող կորստեղ ընտրություններն են։ Ասենք այդ դից չի կարելի։ Ասենք ով շատ բարեկամ ունի, ինքը ընտրելու է։ Հետո իրա բարեկամները, բան գյուղապետարը, նրանք իրա բարեկամները աշխատեն մա։ Ով իրա բարեկամները չեն գնան այդ գյուղից, դից չի։ Եվ այդ համակարգը ինչ որ մենք ունեցել ենք, դա հայտարարություն է եւ դրա մասին նորմալ ոչ մի զարգացած գյուղ չունենք, դրական ինքնակառավարում չունենք, ավական ինստիտուտը կայացած չի, քաղաքապետերը միանձնյա ինչ ուզել արել են, հիմա էլ դատվում են։ Հիմա հետո քրական գործեր արուցում, հիմա պիտի դատվեն, բնականաբար շատ լավ կլինի, որ դատվեն գողացածները հետ։ Եվ էս ենք ունեցել։ Հիմա ես կարծում եմ, որ այո, պետք է լինի կուսակցական ընտրություն, որ այն մարդը, որը որ դառնում է քաղաքապետ, ինքն ու իր տնեցիկ պատասխան չտանեն, այն կուսակցությունը պատասխան տա, որը իրան բերել է դեր։ Որովհետև մենք միջև քաղաքական պատասխանատվություն չունենանք, չի լինելու նորմալ արդար կառավարում։ Պետք է կոնկրետ կոլեկտիվ պատասխանատվություն կրեն քաղաքական միավորները։ Հիմա եթե մենք ունենք ավականո 10 անդամ, Վանաձորում խմբակցություն ունենք, ես պատասխանատվություն եմ կրում այդ մարդկանց համար։ Մենք ունենք Երևանում ավականներ, ելինք պատասխան, մենք ուսակցություն պատասխանատվություն։ Սահմանադրական դատարանի ճգնաժամի համկուսալուծումը։ Գիտեք, ես կարծում եմ, որ ճգնաժամ կարող ենք ասել կամ իթե, որտեղ այդ մարմինը չի գործում։ Սահմանադրական դատարանը գործում է։ Եվ ասել, որ այդտեղ կա ճգնաժամ, դա կոնկրետ ինչ-որ մի ուղուց տարող բան, քարաշություն է, եւ մինչեւ օրինակ Վահագն Գրիգորյանի ՍԴ դատավորը ընտրվել է, որևէ մեկը չի ասում, որ զանգակ դատավորը կա ճգնաժամ։ Այժմ նախագահը ինքը ինտերնետով ասաց Ռայ Թոմասյանը պետք է շարունակի պաշտպանվել մինչև ժամկետի ավարտը։ Մեկ էլ ասենք Ռայ Թոմասյանի փոխարեն Վահագն Գրիգորյանը հայտարարել, որ ես եմ ՍԴ նախագահը եւ գնում եմ ՍԴ որպես ՍԴ նախագահ։ Գնաց ՍԴ տեսավ ինքը չի նախագահը, ուժ նախագահ կաններ, ու սկսեցին ասել, որ բանը կա ճգնաժամ, պետք է ճգնաժամը գուցե։ Ասենք որ ես նոր առավոտ արտանեմ, ասեմ, ես ի՞նչ տեղ կա ճգնաժամ, բայց եթե ֆրանսիայից ի՞նչ նկատի ունեն ճգնաժամ, իրենք ասում են, այդ մարմինը լեգիտիմ չի, նախկին իշխանությունների ժամանակա ձևավորվել։ Ես այն ասում եմ, կենտրոնական մտրական հանձնաժողովը, կենտրոնական բանկը, ՀՀԿ-ի պալատը, ոստիկանությունը, ԱԱՑ-ը, քաղաքական մարմինը, գլխավոր դատախազությունը, բոլոր իշխան մարմին կա, երկու նախկին իշխանությունների ժամանակ են ձևավորվել։ Հիմա իշխանությունը եկել է, ասում է, մի հատ օրենք եկեք ընդունենք, որ եթե ես վեց դատավորը գնան թոշակի, մենք իրանց աշխատավարձը տանք միջև թոշակի տարիքը։ Հաշվարկով առնա 990 միլիոն դրամ։ Բայց միևնույն ժամանակ այս տարի փակում է նևրոզի կլինիկան, որտեղ աշխատում է 40 մարդ, որի տարեկան բյուջեն 90 միլիոն դրամ։ Եվ որը սпасարկել է այս տարի 700 հիվանդի։ Արդյոք դա adekvat որոշում է։ Մենք դեմ ենք հարկատուների հաշվին որևէ դատավորի տալ փող, որ ինքն գնա տուն մոտեցմանը, եւ չեմ կարծում, թե ինչ որ մեկի ցանկությունները իրագործելու համար, ասենք մեր հարկատուն պետքա 1 միլիարդ դրամ փորձած։ Մենք ընդհանրապես էս մեզ համար անհասկանալի է։ Եվ եթե մենք գնանք այն ճանապարհով, որ իրականում իշխանությունը որ եկել է պետքա ինքը ունենա նոր դատավորներ, եւ ես ասեմ հետեւյալը, եթե մենք գնացինք այն ճանապարհով, հաջորդ իշխանությունը ով է նոր լինի, պետքա ինքը գա ասի այս թազա դատավորներն են, այնի իշխանությունը նշանակել, պետքա սրանք գնան, որովհետեւ սրանքում են ներկայացնում բան, եկեք սրանք հիմա մենք մեր մարդկանց նշանակենք։ Հիմա 1 միլիարդ դրամ դրանց համար պիտի տանք, որ դա դրանք գնան տան ամստան,
փոստանա, որ գժամուշ չի։ Եվ մենք դեմ ենք, մենք չենք բանալու, եւ ես կարծում եմ, որ եթե ուզում ենք համանալական դատարանը օրինակ ինչ որ ձևի վերափոխենք, դա հնարավոր անել միայն համանալական փոփոխություններով։ Ուրիշ ինչ անենք, խախտելու են օրենքները, իսկ դու գիտես, որ չարծարը բարի պտուղ չի տալիս։ Եթե դու ուզում ես բարի բան անես, բայց օրենք խախտելով ես դա անում, դա ես վատ բան ես զգում։ Չի։ Ուրիշ կարևոր արդյունք։ Ու օրինակից է կնա խորհրդարան ես, նա մյուս նիստին քննարկվել։ Ահա ճանաչվել ան հետաձգել։ Գիտության եւ գրթության նախարարի օրինակից։ Որը որ հայոց դեսվիլը։ Նայեք, ինչ ասում։ Այդտեղ կա եւ կա օբյեկտիվ բան եւ կա հակակարողություն։ Օբյեկտիվը հետեւյալն է, որ բուհերը ինչ որ մասնագիտությունների, այս օրինակ ինչ որ քննարկումները, ասում են, մենք չենք կարողանում մասնագիտական առարկաներ ավելացնել, որտեղ ունենք պարտադիր ասելու առարկա։ Ասում են, ո՞րն է պարտադիր առարկաները ասում են։ Հայոց լեզու բան, չէ՞։ Հայոց պատմություն, բան։ Հիմա ի առաջական ասում են, եկեք բուհերի խորհուրդներին տանք լիազորություն, որ իրան որոշեն որտեղ պարտադիր լինի, որտեղ ոչ։ Ոչ թե օրենքով անպայման պարտադիր լինի։ Եվ կա մեծ պահանջ, որ չէ, պիտի մնա շարունակի մնա պարտադիր։ Գիտեք, ես կրթության մասնագետ չեմ։ Ես երբ որ մի բանի մասնագետ չեմ, ես դրա մասին խորը դատողություն ունեմ, հուսափում եմ։ Հուսափություն ունենք հանձնաժողով, որը այս հարցով ուսումնասիրություններ է իրականացնում։ Եվ պետք է հասկանա, որքանով է ողջանում։ Որտեղ հարց առաջանում, եթե մարդը 12 տարի հայոց լեզուն անցել է, ու դեռ հայերեն չի կարող խոսալ, ու դեռ 4 տարի բակալավրիատում գնացողը հայոց լեզուն խոսալ, հա։ Դուք մենք պետք է դպրոցում ենցան, որ հայերեն այդ մարդը ենց անցնի, որ բուհում դրա քանիքը չունենա։ Լեգիտիմ։ Պահանջը հայը, միանշան պետք է այդպես լինի։ Ինչ հաբերում է հայ եկեղեցու պատմությանը, որը որ առաջարկվում է, որ հայոց պատմության մեջ անցնենք, այսինքն եկեղեցին ոնց կարող է հայոց պատմությունից առանձին լինի, կանոն, հաստար, վարչապետի հաստարը դա է, բայց նաև ես ուզում եմ հասկանալ, բա ոնց է եղել, որ մենք որոշել ենք, որ առանձին անցնենք։ Եվ պետք է արմատներին նայել։ Ասում եք, որ եղել է համանդրությունը համայնության մեջ եկեղեցու դերը արձանագրող ուտրույթից հետո այդ մոտեցումը, որ առանձին առարկա լինի։ Եվ ես ձեզ ասեմ նաև ինչ է եղել շատ-շատ տեղերում, այդ առարկան սկսել են տալ ուսուցիչներ, որոնք անհավատ են։ Սովետից մնացած ժառանգած պատմության անհավատ դասատուններ են եղել, ասենք ասել ձեր հետ այդ եկեղեցու պատմությունն է դու դասավանդ։ Դու հիմա դու մի բանը դասավանդում, որ դուրին չի հավատում, ինքը որպես ինչ-որ փաստեր, ինչ-որ թվերի շարադրական է ասում։ Եվ եղել է շատ անորակ բան դասավանդում։ Այսինքն սա եւ պետք է գնահատում անցկացնեն հասկանալ։ Հիմա այդ քննարկումներն ա գնում կուսակցությունում, կտեսնենք նաև այստեղ կարևոր է նաև եկեղեցու դիքորոշումը, որտեղ եկեղեցին են քննարկում։ Ես գիտեմ, որ հոգևոր բարձրագույն քորտինիստը եղել, վարչապետը մասնակցել է, խոսել է։ Մանրամասն ուսումնասիրենք, կհասկանանք եւ դիքորոշումը ձևավորենք։ Բայց այս ձևապահը մնում ինչ որ բաներ ասել, որը հուզական է եւ որը որ իմ մասնագիտական կարողությունից դուրս է, այսինքն ես դրա մասնագետը չեմ, ես չեմ կարող ասել։ Եվ ես դա սովորել եմ Արևմուտքում։ Երբ որ մեր հավասարանում պրոֆեսիոնալ բան ենք հարցում, ասում են այդ անքո։ Բայց եթե դու ուզում ես, չգիտեմ, բայց եթե դու ուզում ես, կճշտեմ կասեմ քեզ։ Հայկական կրթական համակարգը, եթե դասախոսը մի բան ասում, ես չգիտեմ, ասում են լավ է, սուր է, սուր է։ Բայց բոլորը ուզում են, ճիշտ է, իրանք ամեն ինչ գիտեն, բայց ո՞ս կարող դու ամեն ինչ իմանալ, ունիվերսալ է, ի՞նչ է։ Դու ո՞վ ես որ ամեն ինչ իմանալ, չէ՞։ Բայց էսա մեր համակարգը էսին։ Ես չգիտեմ։ Ուզում եմ հասկանալ, հանձնարարել ինձ բաղը ուսումնասիրել։ Հուսով եմ ինչ-որ adekvat մարդ ճան։ Տեր ամուսնալի մասին խոսք եղավ, այստեղ եթե կրկնվում է հարցը ասեմ։ Ձեր ուսուցիչական դիրքորոշումը։ Ասացի, մենք դեմ ենք արդեն։ Եվ ասացի, որ նաև ասեմ հետևյալը, որ վարչապետը ինքը իր հայտարարությունների գերին է դարձել։ Եվ որ հաղորդություն է եղավ, ամուսարը բացել ու հանքը շարունակում էր։ Ու ոչ մեկ ցույցեր չէր անում այդ ուժերը, այդ ճամփեքը բան։ Եվ Սերժ Սարգսյանի ողքել ուժեր ցույցեր չէին անում դրա դեմ։ Պետք է սայլոս։ Եվ իրեն ասացին, որ մենք փակում ենք։ Եվ փակ, ասացին, մարդիկ փակել են, շո լավ, նորմալ է, ապրեք, փակեք, փակել են, փակել են։
Հիմա եթե կերեն ուզում են ասել, բա պետությունը վնասակ ենք բացի։ Դե հիմա ես կարծում եմ, որ եթե մի բան փակել ենք, ուրեմն նաև բացելու հնարավորություններն էլ արդեն պետք է սպանած լինենս արդեն։ Ուղղակի միակ խնդիրը ինձ մտահոգում այն է, որ ես չեի ուզենա, որ մեր պետությանը դատի տան և մենք այս նեղ մաջալին, հա, մենք ինչ-որ ամուսնալի փող փակենք, ասենք ասած, դրա համար կգնում եմ խորհրդանում ստեղծել ենք քիչ հազարժողով, որով պետք է ուսումնասիրենք, տեսնենք, այդ ներդրումը կա թե չկա, արել են ներդրում է, թե չեն արել։ Որտեղ այն, որ ես մտնեմ մի դաշտ, որ մենք պետք է տեսնենք այս հանքը առողջությանը վնաս է, թե օգուտ։ Դա աբսուրդ դաշտ, որտեղ ցանկացած հանք առողջությանը վնաս է։ Ոնց որ ասենք, միած սիգարետ վառեմ, ասեմ, դա նա պետք է ծխենք, տենանք սա լավ է, թե վատ։ Վատ չի կարող լինի հանք, որ առողջությանը լավ է, որ չի կարող լինել հանք, որը որ վնաս չի տալ։ Կամ կառավարելի գնա, ի՞նչն է, ոչ կարելի կառավարել։ Ինչ որ բան պայթման ասում է, գետը սարձակները մեռնում են, էկո համակարգը բանալին, ոչ կարելի կառավարես։ Դե կառավարել։ Զանգեզուրի բան եղավ, չէ՞, բայց ի՞նչ կառավարեցի։ Ասել որ մենք ռիսկեր եկա կառավարեն, բանը այն է, ասինքն տարական բաներ չեն կարող մարդիկ կառավարել, ստորջերյա ջրերը ո՞նց են կառավարել։ Հետևաբար ես այդ դաշտ չեմ ակնհայտ հայտարարում, հանքը բացվեց, դա վատ է, դա վնաս է, ստորջերյա ջրաջրերին է վնաս, կամ այդ սեմանին վնաս է, այդ հարակից անտառներին, գետերին, ջերմուկին, որպես այդպիսին, որպես բան, կուրորտային քաղաք, վնաս է միանշանակ։ Չկա այդ երկրորդ կարծիքը, ուղում ենք խափելու, ասենք ստուգ ելենք, ոչ թե այդպես քիչ անես, կամ չի լավ չի վնաս է։ Չկա այդ դեպքը։ Չկա հանք, որ վնաս չի։ Պետք է նայեն իրենց եկո արժեքը, ինչ են մենք զոհաբերել։ Պատրաստ ենք զոհաբերել, թե չէ։ Այստեղ հարցումը իմ դոմն է, որպես սպիրկա լիբանանահայ բադամի Հայաստանի կամ այդ ժամանակ խորհրդային Հայաստանի յուրաքանչյուր մարզական հաջողություն մեր համար հայրենասիրության մեծ խթան էր։ Այսին Յուրի Վարդանյանի ամեն ես իմ բադակը ստանում եմ, Արարատի ամեն հաղթանակը, Դինամո Մոսկվայի, Սպարտակի կամ Կիևի, թե մեր համար Բեյրութում ցնծություն էր, այսօր անպարունակ բարդություն դրեց Հայաստանը։ Ֆուտբոլը նկատում եմ։ Ֆուտբոլը հայտարարում եմ։ 9-1 Եվ համադացեք, մենք այստեղ մեր աշակերտներին նույն բանը, նույն ձևով մեծացնենք, գտածենք, նաև գտիտենք խաղը, երբ որ հնարավորությունը կա, և ուզենք յուրաքանչյուր հաղթանակ, ասեն Արթուր Ալեքսանդրյանի ամենք հաղթանակը մեր հաղթանակն է, իսկապես մենք ավելի կհայանանք Սփյուռքի մեջ։ Ինչպես միշտ գոհ են Հայաստանի ֆուտբոլի խաղերում, ես ֆուտբոլ օրինակ կբերեմ, բավական մեծ թիվով օդաններ կան, ուրեմն բավական մեծ գումարներ կան այսօր Հայաստանի մարզերում։ Ինչու՞ մեր ազգային ավանդանը։ Նայ, ես ֆուտբոլի մասնակից չեմ։ Եվ բասկետբոլի, եւ ընդհանրապես երիտասարդություն եւ սպորտը այստեղ։ Հարցումս ուզեմ ասեմ հետեւյալը, տեսեք, ես նայում եմ Facebook-ում ինչ են մարդիկ քննարկում, երբ որ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը դարձավ ԱԱՑ պետը, ես այն ժամանակ էլ եմ ասել, որ ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի, այսինքն դա նախորդ իշխանությունի ժառանգած բան էր, նման վարվելակերպ է, որ մեր մեջից մեկը թող, այսինքն դա շատ սխալ բան է, եւ իր հետևանքները պետք է ունենա, եւ այդ հետևանքները ունենում է ամեն մարդ, պետք է զբաղվի նրանով, ինչից ինքը մասնակետ է, ինչին ասեմ, ինչից հասկանում է, եւ հիմա այդ հետևանքները մենք քաղում ենք, ես այդպես եմ տեսնում, դե պարզով ֆեդերացիայի նախագահը չի վազում, որ գոլ խփի կամ գոլ է խփում ինքը բռնի, բայց ոլորտի կարգավորման հարցը, որ մենակ ինձ առաջարկին ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահան ես չեմ դառնա։ Այսօր Հայաստանում մի իրավիճակա, որ ու ինչ առաջարկում են դառնում, առանց հարցնելու էլ ինքը դա կարա, թե չէ, ում առաջարկեցին նախարարան դառնա։ Հասկանու՞մ, եթե մի մարդ այդ բանը չգիտի, դրա մասնագետը չի, բանը կարա ֆուտբոլասեր է, բայց մի բան սիրելը դեռ քիչ է բանը կառավարել եւ լավ արդյունքներ տալ։ Եվ ես առնում եմ, ես կարծում եմ, այստեղ վատ կառավարման հետևանքներ ա, եւ նաեւ իրար վրա գլխավոր մարզիչ փոխելն է, ես կարծում եմ, որ իր արդյունքը տվել ա, եւ ֆունդամենտալ պետք ա վերափոխի ֆուտբոլի ֆեդերացիան։ Դե գործադիր մարմինն է, նաեւ առողջապահության նախարարից է գործադիր մարմինը անդամ ֆեդերացիան։ Ինչ կապ ունի մարդու հետ, ոչ մի։ Ոչ մի։
փոքր բարդ կա ֆուտբոլը խաղացել։ Գործադիր մարմինն է ընդհանուր, եւ ի՞նչ։ Շատ լավ։ Ընդհանրի, ասես, ազգական հարցումը, ազգական, ես կտակ քեզ լուր։ Ձեր նախասիրած գույնը։ Մանուշական գույն։ Համարը, տիպը, 7-ը։ Մարզաձևը, լող։ Ազգային գերագրատեսակը, տոլմա, թփով։ Ոչ ազգային գերագրատեսակը, սուշի։ Ճապոնական, ճապոնական ազգային։ Հայաստանի 4 հարևանները որ գնահատեք։ Դա դրություն չունենք ես թե Վրաստան։ Ինչ դրություն ունենք։ Վրաստան, Հոնկոնգ կամ Չինաստան։ Հոնկոնգ, Ֆրանսա թե ԱՄՆ։ ԱՄՆ, Թումո կամ Ամուրսար։ Այսինքն տեխնոլոգի թե հանկարծում։ Թումո, միանշանակ։ Շատ լավ, գուզեմ ավարտել Մարուկյան ազգանունի մասին ձեր խոսքով։ Ինչու Մարուկյան, Մարուկյանը որտեղից է, եւ սկսանք Էդմոն Մարուկյան անձնականով, եւ դիտի վերջացնենք ձեր ազգանունը։ Ազգանունը եղել է հոգեորական, եթե չեմ սխալվում, կաթողիկոսական փոխանոթ բան։ Ես կա ճիշտ չասեմ, պաշտոնյա հոգեորական Մարուկե, որի անունից նաեւ մեր տոմացար կա։ Մարուկյան ազգանունը եւ ինչքան մարուկյաններ կան բարեկամ, այսինքն ես բարեկամությունից լավ չեմ, ինչ եմ ճանաչում, բայց ինձ մեկ ասում է՝ մեր մարուկյանը ինչ ասում, սպասի, մի հատ մասնագետ ունեմ, զանգում եմ հորեղբորս, որը բոլոր մարուկյաններին բանով դիտեր, տոմացարով ասենք, կարող ասի պապը, եթե ես ինչնա, ուրեմն ես ինչի բանից ես սերեր, այդ ազգանունի ստուգաբանությունը դա։ Շատ լավ, ինչ որ եզրափակիչ խոսք եթե ունիք, մեր այստեղ իսկապես հարազատ դեմքեր են շատ երբ ձեր համար։ Ես շնորհակալ եմ, շատ մարդիկ հիմա տեսնեմ, որ այս օրերի ընթացքում զանգվել են, կամ խոսել են, կամ գրվել են, չեք հասցել տեսնել, այս հարիտ դարձավ, որ նաև տեսնենք։ Նախ շատ շնորհակալ եմ մասնակցության համար, նաև շատ մարդիկ, ում հետ հենց նոր եմ ծանոթանում, դեռ նոր եմ ծանոթանալու, ես ուզում եմ ձեզ հետևյալ ուղերձը տամ, որ հավատացած երեք, որ մենք, Լուսավոր Հայաստանը, որևէ այլ ուրիշ օրակարգ չի ունեցել և չունի, քան հզոր Հայաստան ունենալը։ Եվ ուզում եմ ձեզ վստահեցնել, որ ամեն ինչ անելու ենք, որ բացված հնարավորությունները, բացված շանսերը, որ մենք հիմա ունենք Հայաստանում և Հայաստանից դուրս, ինչպես էլ հիմա Հայաստանին ընդունում են տեղ ունեցած հնարավորություն, պետք է ամեն ինչ անենք, որ ամենա արդյունավետ կերպով կյանքի կոչենք, և դրանում իմ խնդրանքս հետևյալն է. աջակցեք Հայաստանին, որ Հայաստանը հզորանա, որովհետև այլ Հայաստան մենք չունենք, մենք մի Հայաստան ունենք։ Շնորհակալ եմ։ Thank you.
Gracias.
Thank you.
Gracias.
Hiç bas konu kakacız. Ne demek yorgun. Kona gelin. Bas konu yorgun. Ne dostu istedim. Ne yorgun. Anka. Anka sinudek fokusu betçi ya. Şöyle alır gel lan konu gelmeyi. Ayo ne yorgun. Thank you. I got it, I got it. What the Mahedi the kind of checks on out of the car? Mahedi, not. Give me the car. The guy in Ankam is a good one. Okay, I ask him, Aziz. I care you. I want Patugarik, bravo. Erhaç, kendisi al. Hemen airdrop kadar kendisi. Hepsine verelim. Hatırladın ama nasıl kopyalıyım? Wow. I'm coming here. Okay, bitte Garvik, bitte Garvik. Ja, ja, hallo Haji. Ja. Ama bu
Ուի ոչ ոչ չի կարող։ Եկեք Հայաստան։ Գալիս ենք, մարդին գալիս ենք, դուք հետ միասին։ Ահա, ոչ շուհանը գնա։ Չի, այսինքն նմանացրի ոչ գլուս դուք է իրեն այդ դստացի դպապը Ես մտի մեջ կապի մեջ եմ, բայց